Բարև ձեզ, ողջույններ, կներեք ուշացած բարևիս համար, շատ մերսի, որ միանում եք, բարև ձեզ։ Մեկ վարքյան մի հատ դնան ու անցնենք, այսպես ասած։ Մեկ վարքյան, sorry։ Միայն մեկ տեղ մնաց, այնտեղ էլ ուղարկեմ։ Voilà. Շատ բարևներ ձեզ, ողջույններս ջերմագույն ողջույններս ուղղակի խոնարհվելով ցանկացած մեկին, ով հիմա Արցախում է, ով հիմա սահմաններին կանգնած է եւ ով հիմա լծված է բուն ռազմական գործողությունների հարցարծմանը, որովհետեւ այնտեղից է գալու ոչ միայն մեր բուն ռազմական հաղթանակը, այլ նաև այն ոգին, որը մենք պետք է թարգմանենք քաղաքական դիվանագիտական դիվիդենդների։ Ես կանդրադառնամ բնականաբար քաղաքականին, դիվանագիտականին, այսօր շատ լուրջ գեոքաղաքական հետաքրքիր իրադարձություններ են եղել, մի մասը քննարկվում էր Facebook-յան լրահոսում, բնականաբար մեր լսարանի տեսանկյունից, մեր հայկական տեսանկյունից, հայաստանյան ավելի ճիշտ։ Ես կփորձեմ ներկայացնել թուրքական առումով թուրքերը ինչպես են տեսնում այս ամեն ինչը, ինչու են իրենց այսպես պահում, ինչպես է հնարավոր իրենց սաստել, ով է դրանց սաստողը եւ ինչ է դրված սեղանին արաբական պետությունների տեսանկյունից եւս ՆԱՏՕ-ի տեսանկյունից, Ռուսաստանի Դաշնության տեսանկյունից։ Այս կարևոր կողմը գեոքաղաքական հենց մոտեցումը, գեոքաղաքական վերլուծությունների, դա սույն Թավշյա իշխանության ոչ միայն Աքիլեսյան գարշապարն է, այլ իրենք նույնիսկ հպարտանում են սույն Աքիլեսյան գարշապարով, ինչը նշանակում է մենք Աքիլեսի հետ գործ չունենք, մենք գործ ունենք բավականին անգրագետ, տվյալ դեպքում անձի մասին, որ պիտի խոսեմ, մեդիանգրագետ կերպարի հետ, որի Երևան վերադառնալը անմիջապես հայտնի եղավ, նրանով, որ անմիջապես սկսվեց խառնակցությունը, եւ մենք միանգամից զգում ենք դա Facebook-ում։ Աննա Հակոբյան, երբ որ դու գտնվում ես Արցախում, մենք տեսնում ենք, որ խառնվում է Արցախը։ Երբ որ դու գտնվում ես Երևանում, մենք տեսնում ենք, որ խառնվում է Երևանը։ Երբ որ դու Թավշյա վախխանալիով ես զբաղված Երևանի փողոցներում, քո ամերիկյան օկտատերերի կարելի ասել, եւ հովանավորների, ես իրենց ասում եմ օկտատեր, դու օգտագործման առարկա ես, դու այն գործիքն ես, որ օգտագործվեց մեր երկրի դեմ, ես չեմ դադարելու դա նշելուց։ Հիմա պահը այնպիսի լրջություն է պարտադրում, որ պարզապես, եթե դու ինչ-որ սենց հայրենիք ասած հասկանում ես առհասարակ, դու այդ կոճակը պետք է անջատես։ Ինքդ քո Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված շրջանակներից դուրս անհարիր կերպով տարածվող առաջին տիկնոջը, չնայած դու առաջին տիկինը չես Նունե Սարգսյանը, բայց դու դրա տեղ ես քեզ դրել, վարչապետի կին ես։ Այդ գործառույթների շրջանակներից դուրս ցանկացած տիրույթում դու չունես փորձառություն, դու չունես ռազմական գործի փորձառություն, դու չունես գեոքաղաքական վերլուծությունների փորձառություն, դու չունես դիվանագիտական անցած ճանապարհ, դու ինքդ քո շտամպով քաղբանտարկյալի կին ես, ու իբրև թե դուք ամբողջ կյանքում տառապել եք, ես չգիտեմ դեղին մամլո լրագրատանը, որտեղ գումարներով հոդվածներ ա գրվում, գումարներով գործեր ա սարքվում, ամուսնացած լինել մեկի հետ, ով մարտի 1-ին մարդկանց հանում ա փողոց, հետո վրեքներից թռնում ա, հետո դու քո սաղ դեղին մամլո անասունությունը նվիրում ես երկրի սահմանադրական կարգը խախտած քո մարդու վրից, այդ հանցանքը գցելու այն մարդկանց դեմ, ովքեր այսօր Երևանում իրենց ողջ փորձառությունը ներդրած Քեզ հատուկ նշեմ, որ թե ԱՄՆ դեսպանը եւ թե Ռուսաստանի Դաշնության դեսպանը հանդիպում են այդ մարդկանց հետ, օտար երկրի պետությունները խոսում են այդ մարդկանց հետ,
ու այն վակխանալյան, որ դու իմեջում օրինակ կազմակերպել ես ասելով, որ այդ նյութը, որտեղ ռուսական հեռուստատեսությունը խոսում է, որ քո մարդը սաղին ծնգցնում է, բարի բուն իմաստով Պուտինին ծնգցնում է, այդ նրանից է, որ պատերազմ պահանջվեց ձեր երկուսի կողմից, որպեսզի ձեզ ինչ-որ մեկը այդ level-ով բանի տեղ դներ, ու ինքը ձեզ որոշակի դրույթներ էր հուշել, որը կարելի է իրականացնել 4 օր առաջ, ու դու դա չես արել, որտեղ դու ոտի տակ էր ընկել Արցախում։ Ու մենք բոլորս դա գիտենք։ Այս ամեն ինչը գալիս է նրանից, որ դու ինքդ քեզ դրել ես ինչ-որ սենց մեդիա մագնատի, ինչ-որ տենց սուպեր մեդիա գրագետի ու չգիտեմ ինչի տեղ։ Ու եթե քեզ թվում է, որ դու մեդիա մանիպուլյացիաներով, դեղին մամլոմիջոցներով մարդուդ բերել ես իշխանության, դու կարող ես մեդիա մանիպուլյացիաներով հաղթել պատերազմ։ Ու դու արել ես մի բան, որի պատճառով ես ստիպված եմ խոսալ քո մասին, որովհետև դու մեր համար կարևոր չես, դու ոտի արանք ես ընկնում։ Ու քեզ պետքա տշել։ Եթե քեզ այնտեղ չտշեցին, ես քեզ տեղ կտշեմ։ Ու սա Հունաստանն է, Հայաստանի Հանրապետությանը ամբողջական աջակցություն ցուցաբերող ներկապահին պետություն, ու դա նաև իմ նման այստեղ բնակվող ՀՀ քաղաքացիների շնորհիվ է։ Ես քո ինչ սիրած սփյուռքն եմ, որին դու պարտավոր ես վերընկնես տեղը հիմա ու լսես։ Այս պարլամենտում տեղի ունեցած իրադարձությունը, որի մասին վդրուկ Ստյոպիկա գրում, ինչ որ անասուն իմ քայլական, որի անունը ես նույնիսկ չեմ էլ ուզել ուսով, ինչ որ լակոտ է։ Դուք սաղդ լակոտներ եք։ Մի անգամից երևում է, որ այս կինը, ոնց ասեմ, ինքը տառապում է իր քաղաքական ռեյտինգը ինչ որ պլինտուսից վերև պահելու այս բանով է, ինչ որ մանիա ունի։ Հիմա քո քաղաքական իշխանության աթոռին մնալու օրը չի։ Դու մեհրիբան էլ չես հասկանում, այնպես չի, որ մարդը դուս եկավ, դու ես մնալու իշխանության ու դու ուզում ես ցուցաբերես, տիպը դու տենց ռազմից ես հասկանում, դու ինֆորմացիոն պատերազմից ես հասկանում, ինչ որ ասենք Ռուսաստանում քեզ բանի տեղ դնողելն են։ Դու օգտագործվել պրծել ես արդեն։ Քո ամբողջ թավիշը, քո կուսակցությունը, ձեր հոգաբարձուների խորհուրդը, մեր միակ գործընկեր պետությունների, մեզ միակ այս պահին ամբողջական օգնություն ցուցաբերող դե ֆակտո օժանդակություն ցուցաբերող երկրների կողմից, Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության կողմից, քո ամբողջ սորոսական դասակը, քո ամբողջ ԿՊԱ-ական դասակը համարվում է նույնիսկ անվտանգության սպառնալիք իրենց համար։ Ոչ թե ընկտրվածքով, որ դու ես ասում, որ իրենք վախենում են քո թափանցիկ ժողովրդավարական տեսանկյունից, որ դու հիմա միդիագրագիտությամբ բոլորին կբացատրես, как надо лучше жить при демократии, свободе, բան, այդ անասունությունները կարաս գնաս ընդ մի հատ ձիկա, Սապչակա անունը, այդ ձիու հետ նստեք, իրար հետ խրխնջացեք։ Այդ նշածս երկրները, որոնք միակ այս պահի դրությամբ մեզ օժանդակություն տող երկրներն են, իրանք ունեն ազգային անվտանգության սպառնալիք ոչ թե որ իրանք ժողովրդավար չեն, այլ որովհետև իրանք ունեն հսկայական ռեսուրսներ։ Ինչի հետ դու չես կարող to be related, դու չես կարող դա հասկանալ, որտեղ քո նման հիմարների պատճառով մենք գյոտ դա չեն կարողանում այնպիսի մեր պետականությունը պահպանել այնպիսի սահմաններում, որ մենք էլ այդպիսի ռեսուրսներ ունենանք, որ մենք այդպիսի ռեսուրսների պայմաններում նման մանևրեր իրականացնենք։ Ու դու որոշել ես, որ քանի որ օրինակ Ռոբերտ Քոչարյանը հանդիպում է Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ, որ այն վակխանալիան, որ դու ցանկանում էր Արցախում իրականացնել, որովհետև Արայք Հարությունյանի հանկարծ բարձրացած ռեյտինգը քոշակարնել էր բարձրացրել, ու դու ուզում էիր անել այն, ինչ որ դու արել ես նախընտրականի ժամանակ, ինչը որ դեռևս զարազայի պես կպած է Արցախի ջանին, դու գիտես ում մասին է խոսքը, այդ ում մասին որ խոսն է ինքն էլ գիտի, որ ես իր մասին է խոսք, ու սաղ գիտեն ում մասն է խոսքը։ Ու քեզ թվում է, որ հիմա որ սաղ ընդդիմությունը, որ մեր սաղ, ոնց ասեմ, ադեկվատները, վետոն, դաշնակցության սաղ տղեկը, ՀԿ-ի սաղ տղեկը, սաղ մեր այն զվինոն հասկանում ես, որ իրանք այնտեղ են առաջնագծում այն կրակների մեջ են, իրանցից մեկին ես սենց ոնց ասեմ, այսօր առաջին անգամ եմ տեսել իրան նկարը, փառք եմ տվել Աստծուն։ Իրանք սաղ ընդեղ են։ Ու ոչ մեկ ֆոտոսեսիա չի անում։ Ոչ մեկ չի ժպտում։ Սերժ Սարգսյանի կինը ապրիլյանի ամբողջ ընթացքում եղել է Արցախում։ Ինքը ամբողջ ընթացքում պրինցիպ է, միշտ գնում գալիս է Արցախ, իրան բոլորը ընդեղ գիտեն։ Ինքը երբեք ֆոտոսեսիա չի անում Արցախում։
Ինքը երբեք չի նայում կամերային ու դեբիլի հայացքով ինքը չի ժպտում։ Դու գնացել ես մի տեղ, որից դու տեղյակ չես, ու դու այդ տեղում ռազմական գործողությունների պայմաններում որոշել ես, որ դու պետքա մեդիա մենեջմենթ անես այս պատերազմը։ Դու իրեն պետքա փաթեթավորես, ցույց տաս, որ դու հաղթող ես ինչ-որ, դու քեզնից ինչ-որ բան ես ներկայացնում։ Քո տեսլականով։ Ժպիտով հաղթեցինք բան, Քիմ Ջոնգ-ունի բան է, էլի քեզ կպել, չամուրություն։ Ջանիկս, որպեսի դու Քիմ Ջոնգ-ունի պես այտենց մի հատ բան ունենաս, ժպիտ երեսիդ մորդիդ վրա, դու դրա համար պետք է միջուկային ռումբ ունենաս։ Քո թիմը 2 տարի է Ռոսատոմի հետ հարաբերությունները փչացրել է, ու մեր ատոմակայանը դաժե կարա փակվի։ Ոնց է քո քորտիրոջ վախտերով։ Այսինքն դու այդ չունես, մեզ մենակ այդ տեսակ ժպիտը հիմա կարա ասի, որ մենք հաղթելու ենք։ Անասունությունը, որ դու զոհված զինվորների առաջա գծում գտնվող մարդկանց, մայրերի, քույրերի, կանանց, աղջիկների հետ լինես բունկերում, ու հելնես ռոժդ բացես ու ժպտաս, այն դեպքում, երբ որ իրանք չգիտեն, ինչ է կատարվում։ Մենք ինտերնետով որ նայում ենք ավելի տեղեկացված ենք, իրանք չունեն այդ էլեկտրականությունը եւ այլն։ Դու գնացել ես դա փաթեթավորես եսի ինչ ու դու հետ ես եկել, ու դու կատաղած ես, որ Ռոբերտ Քոչյանի հետ հանդիպումն է օրակարգում, որ այսպես ասած նախկինների հետ են խոսում, ով որ պետքա խոսա ու հարց լուծի այս պատերազմում, ու այն որ դու երբ որ Արցախում գտնվելուց ես եղել, դու ամեն ինչ արել ես, որ մեր նախագահները բնիկ արցախցիներ, որոնք 2 պատերազմներն էլ անց են կացրել ռումբերի տակ իրենց սաղ ընտանիքներից ու չեն նկարվել, որ իրանք ռազմական գործողությունների առումով եւ այլն, իրանք ոչ մի ձև չհամագործակցեն Արցախի ներկայիս այդ իշխանության հետ։ Անդե 4 Արցախի նախագահներ կան հիմա։ Այդ էր քո արածը։ Հիմա դու եկել ես Երևան, որտեղ այս ջաջաները Երևանում են։ Ու քեզ պետքա դու լինես headline-ներում։ You're not in the headlines։ Ու ինչքան դու մնում ես իշխանության, ու շարունակվում այս պատերազմը, մեր պատերազմը եւս չի մնում միջազգային headline-ներում։ Դու ինքդ քեզ դարձրել ես ներքաղաքական օրակարգի վերին արտի ցիտ անասուն, ոնց որ դու անում ես Թավշից հետո։ Թավշի ժամանակ այդ ներքաղաքական անասունություններ, քո արածը, ժողովուրդը հիպնոսի տակ էր, հիմա այս պատերազմը։ Ես քեզ չեմ թողելու, որ որևէ մեկին դու կարողանաս ծախես քո սատկած կովը, որպես թարմ նոր ծնված հորդ։ Այս ազգը հորդ չի, ազգը առյուծ է։ Ու դու ստեղծում ես մի հատ սենց, մի հատ չեղած տեղից, դու մի հատ ապուշություն ես ստեղծում ու գցում ես քաղաք, որը կպնում է մեր միջազգային ստատուսին։ Ես չպետք է Facebook-ում կարդամ ընդդիմադիր մամլո միջոցի խմբագրի էջում, հա, հարգելի ժողովրդավար թափանցիկ մեդիագրագետ եւ ժուրնալիստ եմ, ես շատ էսպես բան ես կոմենկոմ, ես Եվրոպա եւ Ամերիկա I can speak English, բան սենց անասունություններ որ դուս ես տալիս։ Երկրում ռազմական դրություն է մեկ պատերազմ չի, երկրորդ ռազմական դրության դեպքում вообще դու ոչ մի բան ես, ու չի նշանակում, որ ընդդիմությունը դադարում է որևէ բան ասելուց, իսկ դու դառնում ես գեներալ Ֆրանկո, ընկնում ես քուչեքը, ու հայտարարում ես ով ինչ պետք է խոսա, ու քանի որ ընդդիմադիր տղեկը սաղ ճակատում են, դու հելնես եզություններ անես ու պատասխան չտաս դրա համար։ Դու Հունաստանի կառավարությանը գրի իմ դեմ, մի հատ դանոց գրի, անասուն։ Ես հատուկ եմ քո հետ այս բառով խոսում։ Որտեւ այդ տղեկը եթե քաղաքում լինեին, դու չէր փորձվի սենց բաներ սարքեիր։ Կարդում եմ 5-րդ ալիքի խմբագրի էջում այսօր ազգային ժողովում 5-րդ ալիքի լրագրողի կողմից իր մասնագիտական գործունեության իրականացման ընթացքում տեղի է ունեցել միջադեպ ազգային ժողովի падգամավորներ, իմ քայլական падգամավորներ բնականաբար Քիսոն Քրիստիկը այն որ բան էր աշխատում Դավիթ Տոնեյանն եթե գալիս ազգային ժողով զեկույց տալու Քիսոն կեսդրույքով դառնում է խուճուճի ժուճոկը հա ոնց որ ասենք լավ խաղացող է ֆուտբոլի խոսքի հա Դավիթ Տոնեյանը հակառակորդ թիմից գցում են մի երկու հատ անասուն որ ոտի արան կընկնեն չթողեն գնդակը գոլ խփի այս Քիսոն ժուճոկ է ոբշում այս ժուճոկը եթե դու ինձ նայում ես դու ժուճոկ ես որտեվ եթե դու այսքան ուղեղ ունենաս դու մանդատդ վայր կդնես հա ու подальше оттуда
Ունդեից դուս կգաս։ Ես որ խնդրեմ կարաք ինձ հիմա չհիշեք, մեսեջներ չգրեք, սաղ օրը չեք գրել, հիմա գրում եք, it's not normal։ Իմ լայվի ժամանակ այտենց մեսեջներ գրողներ, it's not normal, մի արեք։ Ես չեմ կարդում իրանց, որ հետո կարդամ, մենակ եթե կա հրատապ լրատվություն։ Ուրեմն Ժուչոկ Քիսոն, Արթուր Հովանեսյանի եւ լրագրողի միջեւ, հա չմոռացա Քիսո, դու պետք է մանդատդ վայր դնեիր, ոնց ասեմ, 5 րոպե առաջ։ Որտեվ սաղդ պատասխանատու եք լինելու, այդ ես ասում եմ քեզ որպես օրենքներ իմացող մարդ, քանի որ դու չգիտես, դու արծաթ ես ծախել սաղ կյանքդ, արծաթի զարդեր ես ծախել, ու ինչ որ խուճուճը քեզ ասել է, դու այդ անասունությունները կրկնել ես ու քո կյանքի կրեշենդոն եղել ինչ որ փողոց փագելը։ Okay, դու չկաս вообще։ Մասնավորապես падգամավորը երկու անգամ հարվածել է լրագրողի ձեռքում գտնվող խոսափողին, այնուհետև հնչեցրել է հստակ սպառնալիքներ լրագրողի հասցեին։ Լրագրողը նշված գործողությունների արդյունքում խիստ անհանգստացած է, հուզված եւ այս պահին դադարեցրել է իր պարտականությունների կատարումը։ Անընդունելի ենք համարում նման ոչ օրինական դրսևորումը եւ վարքագիծը։ Այս պահին մեր իրավաբանի հետ քննարկում ենք օրենքով սահմանված հնարավոր միջոցների ձեռնարկումը, այդ թվում ՀՀ գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազին դեպքի վերաբերյալ հաղորդում ներկայացնելը, տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ դիմում ենք նաև Հայաստանի ժուրնալիստների միություն, տրամադրելու ենք տեսանյութը։ Սա ես դու այսօր false ձևով, ֆալշ ձևով, դու այսօր սա սարքել ես headline, որտեղ դու դեղին մամլո դեբիլ ես։ Պատերազմող երկրում դեղին մամուլը սատկում է, ձենի կտրում է, վերանգնում իր քյոփակ տեղը։ Ինքը ընդունում է, որ ինքը պրոֆեսիոնալ լրագրող չի, ինքը հետաքննող լրագրող չի, ինքը պրոստը դեբիլ է։ Ու դու ունես այդ ֆոնդերը, դու ունես փող զղտկվելու, դու կարիք չունես այնց բաներ գրելու, որտեվ չենք ծախվելու։ Դու չես կարողանալու այդ քո պատերազմը փաթեթավորես, որպես դու հաղթող այդ անասուն պլակատը, որ սարքել էր։ Այդ նշանակում է, եթե ընդդիմությունը ճակատում կռիվ է անում, իսկ քո լնգուլավազ կպշնյությունը այնտեղ վերընկած է։ Քիսոն ուզում է 10 շերտ կամուֆլյաժ հագնի, դուք կռվող չեք, դուք անասուն եք պրոստը։ Դուք աչոք հավաքող, դուք միշտ եք եղել։ Նշանակում է դուք պետքա ձեներդ կտրեք, օքեյ, դու ֆրանկոն չես։ Սա բռնապետություն չի։ Նշանակում է երկու կողմներ սուսուփուս գնում են, քնապարկեր են գնում, գուլպաներ են գնում, կասկաներ են գնում, ոչ թե մայկատրոսիկ ու կլուբնիկ։ Փաթեթավորում են լուր, ձեր կողմը, ինչքան լուր, այնքան լավ։ Ու դու գիտես ինչի համար եմ ես ասում։ Հիմա ես ձեզ ուզում եմ play անեմ այն ռեպորտաժը, որ ինչ որ թավշյա անասունների դուր չի եկել։ Կարդում եմ հաջորդ ուրեմն։ Մեկ վարքյան, sorry։ Սա այն ռեպորտաժն է, որը չեն հավանել իմ քայլական падգամավորն ու հանրային խորհրդի Ստյոպիկը, Ծոպիկ ջան, որ դու ասում ես ձեր գեղից քարերով խփել ես, ինչ ես խփել, ինչ ադրբեջանական տոլի տրակտորեր եկել, տոլի չգիտեմ ով էր եկել, դու տենց բան։ Ով էր, ինչ ենք դրան ասում, կրակեմ Ստյոպիկ չենք ասում, կյանք խիչ ես կրակում։ Դու կրակում ես ընդդիմադիր մամուլին, կրակելու տեղը առաջնագիծն է, ինչին դե չես։ Այս Արթուրը ինչին դե չի։ Կրակեմ Ստյոպիկին ինչ-որ բան դուր չի եկե, խոճուճը զանգե, ասել է մի հատ եզություն գրի։ Ու իրան գրում են այդ եզությունը։ Սա ռեպորտաժն է։ Լսեք։ Rue de Stepanakert Ստեփանակերտի փողոցները ամայի են այս առավոտ։ Քաղաքի կենտրոնում այս սուպերմարկետը ավերվել է 3 երեկոյան Ադրբեջանի թշնամական ուժերի հասցրած հարվածից։ Հարևաններից մեկը պատմում է, որ հարձակումը ուղղված էր շատ մոտ գտնվող էլեկտրակայանին։ Նրանց հաղթելու ենք։ Մենք 120,000 ենք, 3 միլիոն։ Իրենք 10 միլիոն, բայց հավատացեք։ Տղամարդը չի հասցնում ավարտել նախադասությունը, նոր հարված մի քանի 100 մետր այն կողմ, սովորական է։ Դրսում եղած հատուկ են քաղաքացիական անձինք պատասպարվում են նկուղում։ Ներսում տղամարդիկ կանայք են, որ այստեղ թաքնված են արդեն 8 օր։ Café pour tenir le coup, մոմեր, սուրճ, որ աչքը չկպչի։ Տպավորիչ ամերաշխություն, օգնություն նրանց, ում սիրտը պայթում է։ Ինչ վիճակում պետք է լինենք։ Անքուն վախից, ցուրտ է, հոսանք չկա, ջուր չկա, ոչ մի բան չկա պատվալում։ Աշխարհին խնդրում եմ, որ օգնեն, խաղաղություն եմ խնդրում։ Je supplie le monde de nous donner la paix, s'il vous plaît.
Nous demandons à ces femmes Այս կանանց հարցնում եմ, արդյոք ունեն ամուսիններ, եղբայրներ, որդիներ, ռազմաճակատում, այնտեղ, որտեղ բախվում են հայ քրիստոնյաները եւ մուսուլման ադրբեջանցիները։ Բոլորը բարձրացնում են ձեռքերը։ Այս բնակիչները տոկուն են ու վախ ունեն նրանք։ Այստեղ ապաստարանում նրանց կողքին մեր անցկացրած երկար ժամերի ընթացքում ոչ ոք Լեռնային Ղարաբաղի հողից հրաժարվելու մտքին հավանություն չտվեց։ Քաղաքից տարհանվելու հարց լինել չի կարող, ինչ էլ որ պատահի։ Հարվածները շարունակվում են ժամերով եւ ամենահանգիստ մարդիկ էլ սարսափի են մատնվում։ Իրոք շատ մոտ էր հարվածը, այս շենքի մուտքից 2-3 մետր այն կողմ։ Կարծում եմ մեքենա շարքից դուրս եկավ։ Փորձեմ տեսնեմ ինչ եղավ։ un blessé arrive, Մի վիրավոր է գալիս, ճիչեր, իրարանցում։ la panique. Il explique qu'il courait dans la rue. Նա պատմում է, որ փողոցով վազում էր, չհասցրեց մտնել թաքստոց։ Pendant l'accalmie, Հարաբերական անդորի ընթացքում կանայք շատ արագ բարձրանում են իրենց բնակարանները, որ ուտելու բան բերեն։ nous n'avons vu aucun enfant. Մենք ոչ մի երեխա չտեսանք, բոլորը ապահով տեղերում են, հիմնականում Երևանում, Հայաստանի մայրաքաղաքում։ Mon fils et mon gendre sont au combat. Հիմա տղաս ու փեսաս մարտի մեջ են, իսկ աղջիկներս ինձնից հեռու շատ ծանր վիճակ է։ C'est tellement dur tout ça. La nuit tombe sur Stepanakert, les frères. Ստեփանակերտում արդեն գիշեր է։ Հարվածները հաջորդում են իրար, սարսափազդու տեմպով։ Ամայի փողոցներ եւ ռմբահարության տագնապ գրեթե անընդհատ։ En quasi. Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաքը այս երեկո ուրվական քաղաք է։ Սա ներկայացվել է ֆրանսիական հեռուստատեսությամբ, հետո ներկայացվել է նաև նիդերլանդական երկրորդ ալիքով, այսինքն օտարազգի լրագրողներ ֆրանսիացիներ, իրենք ուրեմն մեկ վարքյան, sorry, okay, հիմա կնայեմ կասեմ, Արամ ջան, հիմա կնայեմ կասեմ, Հիմա կխոսեմ, անպայման սրա մասին կխոսեմ, այս թեման վերջացնեմ կխոսեմ, շատ կարևոր է իսկապես։ Սա ներկայացնում է, որ մեր ազգաբնակչությունը Ստեփանակերտի, խաղաղ ազգաբնակչությունը գտնվում է արգելված կասետային ռումբերի հարձակման տակ։ Եվ սա ամենակարևոր իրադարձությունն է, երևի Աննա Հակոբյանին խուճուճին, sorry, ես չեմ կարա քեզ անունով դիմեմ, սա իմ դու իմ մասնագիտական մակարդակից ցածր ես, ես քեզ չեմ կարա տեղմա, anyway, սա ներկայացվել է Ստեփանակերտում գտնվող լրագրողների կողմից, որովհետև այս նյութի հիման վրա, այդ մեր բոլորի կողմից, այսքան փնոված այս օրերին միջազգային հանրությունը, պետք է իրականացնի իր դիտարկումները։ Եվ վերջում ռեպորտաժի, երբ որ սկսվում է ազդանշանը, տագնապի ազդանշանը, որ մարդիկ պետք է գնան ապաստարան, եւ ով որ մի քանի րոպե, մի քանի վայրկյան ուշացավ, իսկապես հարվածի տակ թիրախ է համարվում, գրում են, ասում են Ամայի փողոցներ, ռմբահարության տագնապ, Ստեփանակերտը քաղաք ուրվական, Ֆրանս 2-ի ռեպորտաժը թարգմանաբար։ Այսինքն, երբ որ Տյոպիկը խուճուճի հրամանով ասա կատարվում, Արթուր Հովհաննիսյան կոչված number 2, անգլերեն տերմինոլոգիայով խոսեմ, քննադատում են 5-րդ ալիքի կողմից այս հայերեն թարգմանությամբ ներկայացված նյութը սույն վերնագրով, Ամայի փողոցներ ռմբահարության տագնապ Ստեփանակերտը քաղաք ուրվական, ասում են, որ վերնագիրը այդպես գրելը մենակ թրքածի նկարարաներ։ Այսինքն չեղած տեղից խուճուճը ստեղծում է մի հատ ճանճ, որպեսզի ես չխոսեմ այս վերնագիրը։ Ես երկուսն է խոսալու եմ խուճուճ։ Ես ունենց հրետանի ունեմ։ Ես սաղ դիտակետերով, այսինքն սաղ, այսինքն քո ամեն ինչը, այսինքն մերկացնելու փռելու եմ ազգի դեմը։ Դու հիմա կրիտիկա ես անում ֆրանսիացի լրագրողների հայտարարությունը, թե ինչ ես դու ուզում։ Այս նման նյութերի հիման վրա, հենց այս օտար լրագրողների բերած նյութերի հիման վրա իրականացվել է որոշակի շատ արագ ձևով հետաքննություն, օրինակ Amnesty International-ի կողմից, ով այսօր տվել էր զեկույց, որը ադրբեջանցիներին ցնդացրել էր, այնտեղ գրված էր,
որ անմիջապես Ադրբեջանը պետք է դադարեցնի խաղաղ ազգաբնակչության դեմ Ստեփանակերտի կասետային ռումբերով, միջազգայնորեն արգելված կասետային ռումբերով ռմբակոծությունը։ Երբ որ միևնույն ժամանակ մենք Live News-ից ունենք ռեպորտաժ ռուսական Live News ալիքը Ադրբեջանից, որտեղ իրենք ցույց են տալիս, որ ադրբեջանցիները իրենց ռազմական օբյեկտները չափազանց արգելված ձևով կրկին դա արգելված է, չափազանց մոտ են կառուցել այնտեղ, որ խաղաղ ազգաբնակչությունն է բնակվում, եւ այնպես, որ երբ որ մեր կողմը թիրախավորում է իրենց ռազմական օբյեկտները, իրանք ընկնում են այդ բաների վրա։ Նաև խաղաղ ազգաբնակչությունն է տուժում այդ շենքերի վրա, այսինքն դու ռազմական օդանավակայան կառուցում ես չափազանց մոտ, խաղաղ ազգաբնակչության բնակավայրերին մոտ, ուրեմն եթե թիրախավորվում է սույն օդանավակայանը, լինում են նաև քաղաքացիական շինությունների, ենթակառուցվածքների որոշակի վնասներ եւ նաև քաղաքացիները գտնում են վտանգի տակ։ Եվ այդ ռեպորտաժից դրդված այ նույն Հիկմետ Հաջիև անասունը, որին դուք եք թույլ տվել որ գա իշխանության, ու ես կողեմ քեզ ամեն անգամ ես հիշելուց, դա աններելի է ուղղակի, ես չեմ կարող ինձ զսպեմ էլի, այս բաներ որ չկողեմ, պետք է տենց անեմ։ Իրանց դուրս էին հանել Live News-ի ռուս լրագրողներին, էլ չգիտեմ ինչ, Բաքվում բերել են, դուրս են հանել։ Դու հիմա թրկություն ես անում, իմ քա, դու ադրբեջանականացես ես, մենք ադրբեջան ենք դարել, դու Մեհրիբանն ես, քո աղջիկը Լեյլան է, դուք ժպիտներով, էդ է եղել, այսինքն եթե ցույց է տալիս բունկեր, որը ռմբակոծության ժամանակ չունի լույս, չունի ջուր, ու այն բունկերը, որտեղ դու ժպտալով բան էր ուղարկել, համ տաք էր, համ պատերը կառուցված էր, համ լույս կար, համ ջուր կար, ինչից ես դու վախեցած։ Բայց որ ռմբակոծությունը ինչ պետք է լինի, փողոցը ամայի չլինի, հելնե ժպիտներով մանգան, ժպիտների քաղաք սարքեն, դու դեբիլ ես, քեզ ինչն է ազդել։ Ինչ է նշանակում թրքածին, ու բնականը լրագրողը գնում է, ու հարցնում է պատգամավորին, ասում ինչ ես ինձ անվանում թրքածին։ Խնդրեմ, այս էլ էպիզոդը, լսեք։ Ինչը դուր չի եկել։ Եթե դա ֆրանսիացիների պատրաստած ռեպորտաժ է։ Ձեր դրած վերնագիրը մեզ դուր չի եկել ասում է։ Ֆրանսիացի լրագրողն է նկարահանել։ Չի ասել, ես նոր տեսել եմ գրառումը ձեր եւ շատ մտահոգ եմ, որտեղ մեր Ասում է դուք լրագրող եք, սենց։ Պատերազմի ժամանակ պատգամավորը խոսում է լրագրող է, դուք լրագրող եք։ Հիմա Քիսոն է անգնում մեջտեղ։ իսկ իդեալական պահն է նման գրառում անել։ Քիսոն ասում, այսինքն հիմա իդեալական պահն է որ խոսենք։ Դու պետք է որոշես ով է իդեալական պահը։ Դիմացդ կանգնած է 4-րդ իշխանություն։ Դու պետք է որոշես որն է իդեալական պահը։ Դրա համար ես ռազմական իրադրություն դրել։ Կորոնավիրուսի արտակարգը դրեցիք, կորոնավիրուս չբուժեցիք, այդքան մարդ մահացավ, էդ էլ եմ հիշացնելու։ Դուք եք որոշողը։ Հիմա էլ ես դու որոշողը, դու ով ես։ Դու ում պատգամավորն ես։ Խոչուչի անձնական օգտագործման այն բանից ես պիպետկա ես, թե դու ազգային ժողովի պատգամավոր ես, դու ում արջև ես այդ պատգամը վերցրել։ Ում գումարից ես դու այդ աննասուն պարգևավճարները ստանում։ Իդեալական պահը ժողովրդավարության պայմաններում ցանկացած պահ իդեալականը նույնիսկ եթե ռազմական դրություն է, կա օրենք, որից դու տեղյակ չես։ Ձերքով հրում է լրագրողի միկրոֆոնը։ Իդեալական է, որը ձեզ նորմալ բայ, ես ասեցի հատիկ-հատիկ այս ֆրանսիացի լրագրողը չպետք է տա Ստեփանակերտի։ Դժվար է հասկանալը, որ իրենց 3-4 հոգով վրա են տվել լրագրող մի կինը, ու սա հայ են։ Սա խուճուճի մոգոնա, սև ու սպիտակ աշխարհն է։ Փոխարենը սադրես գնա քո գործով զբաղվի։ Իմացեք լրագրությունն ինչը ընդհանրապես նոր եկեք, մի հատ աչկարիկ, մի հատ լակոտա ձվից նոր դուս եկած, հələ ձվի ֆորմով է ինքն էլ, այսինքն ամեն ինչ ձվի պես է իր վրա։ Մասկետ էլ է ձվից, գլուխդ էլ է ձվից, աշկերդ հայացքը դրոժը ձվից, okay? Կերար հիմա։ Բողոք գրեք Հունաստան։ Մաչիկ ձեր գործընկերներից։ Ես իրար պես եմ խոսում։
Գործընկերներից խորհուրդ կտամ, որ իմանաք ընդհանրապես ինչ է նշանակում լրագրողի կինետիկա։ Քիսոն ասում է լնայ, որ շարունակում են մինչև վերջ։ Կյանք պերչատկե կստա մագնես մի հատ։ Տարեկենյան ու վերջացրեք ու ոչ մի բան ցույց մի տվեք ու ձեռքով միկրոֆոնը փակում է ու բշտում է այն կողմ։ Պատգամավորը լրագրողին ասում է լռեք ու վերջացրեք։ Այս ամեն ինչ կվերջանա, հետո կտենակ։ Ֆազերս գցեց, քիսոյի ֆազերը գցել է, մեկդ հավաքեք աժիի պոլերից ֆիզոյի, քիսոյի գցած ֆազերը, հիմա Ստեփանակերտի ռմբակոծության տակ աղջիկ ջան, քո պարտքն է ազգային ժողովը պահել ազգային ժողով, նա նշանակում է լրագրողների հետ, դու պետք է կոնկրետ էթիկա ունենաս, եթե քո տիրուհի անասուն խուճուճը պրոբլեմ ունի ֆրանսիական մեդիա միջոցի ներկայացրած նախադասության հետ, գնում եք ձեր սրտի ֆրանսիական դեսպանատուն, որը ձեր նման անասունների ձեռը փող ա դրել, որ դուք թավշա եզություն անեք, ու այդ ստատուս քվոն տեղից ընեն շարժեք, որ հիմա ես կարդալու եմ են Զագլավյան, որ հիմա եկել է, okay? Անդեղ գնացեք բողոքեք։ Ես Եվրոպայում բնակվող մարդ, ես նման անասունություն ոչ միտեղ չեմ տեսել, բացի Թուրքիայից ու Ադրբեջանից, նման անասունություն բոլոր լարված պայմաններում դուք ոչ մի դեպքում չեք տեսնի ոչ մի տեղ։ Եթե ինձ լսող թավիշ և թավիշուհիներ կան, որոնք նաև բաց դասերի էլ են, այտենց գլազոկից նայողներ սովորում եք, ինձ գրեք, ես գաղտնիությունը ամբողջովին պահպանում եմ, չի կարելի երկիրը մատնել խուճուճի վակխանալիային։ Չի կարելի։ Եթե ձեր մեջ այս օրերին այնպիսի գիտելիքներ են վդրուկ ճառագել, որ նույնիսկ Ալենը սկսել է ցիտել են Բաշար Ասադին, որի խոսքերը ես գրում էի, եւ Սիրիայում կատարված դեպքերը ես հետազոտում էի, եւ ձեր շարքերում գտնվող իմ նախկին ընկերները իրանք որոշեցին նախկին դառնալու իրանց պահվածքով։ Ասում էին ինչ ես խոսում։ Հեսա Ասադին կհանի Ամերիկան, վերջապես արաբական աշխարհը կդառնա ժողովրդավար, այդքան տուպոյ եք դուք։ Причем ձեր մեջ նույնիսկ արաբերեն իմացող մարդ կա, Վաշինգտոնին ծախված ու Պուտինի դեմ հաչացող անասուն կա տենց մի հատ, որը իմանալով Սիրիան, այտենց էշություն էր ասում, որտեվ փողին մուննատ։ Ու դուք հիմա խուճուճի անասունություններով տարված երկիրը տանում եք կործանման, դուք չեք կարող հարց տակ, այսքան fake օրինակ image, մշո աղջկայիչ, որ գալիս է, հատուկ ռոլիկի տակ գրելու, որտեղ ռուսական հեռուստատեսությունը ծաղրում է ձեր կոկոլին։ Դուք ձեր fake-երը ոչ թե image, իմ դեմ պետք է աշխատացնեք ինպես մարդկանց, 100% իմացեք, ես ոչ ռեյտինգ եմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում։ Մեր սաղ ընդդիմադիր դաշտի տղեկը սաղ ճակատում են, ես իրանց թիկունքը պահելու եմ մինչև իրանք գան, ես ձեր նման ոչ թվի հետևից եմ ոչ մի բան, հայրենիքը մի հատ է, ու կոնցեպտը սև ու սպիտակ է հիմա, դուք եք տենց դրել, ձեր ստեղծած ներքին սև ու սպիտակը ստեղծել է մեր համար օրհասական, արտաքաղաքական այնպիսի սև ու սպիտակ, որ մենք ստիպված ենք լինելու գնալ զողողությունների, ձեր ամբողջ պոակական ֆեյքերի բազան, որը ֆինանսավորվում առնվազն 2-3 անասուն օլիգարխների կողմից, ում խոստացել են 95 թվականից ի վեր ամերիկացիք, որ իրանք տրուբիչկով Բաքու Ջեյհանից մի հատ սենց արտերիա Երևանով անցնելուց պետք է սենց նավթ քաշեն, խմեն ու դառնան պուզատի անասուններ, իսկ հիմա հույսները դրել են ամերիկյան չևեկաների միջոցով պատերազմներ սկսելու, որ զենք մենք վաճառեն պուզատի դառնան, ու դուք իմ երկիրը Աֆրիկա դարձնեք վաբշե, իրանք թող այդ փողը, հա, ոչ թե գումարը, այդ իրանց թնդանոթը, փողից սարքած, թող ուղեն թուրքերի դեմ բոլոր հարթակներում։ Կամ եթե ձեր ատամը
ինչ որ այդպես սրվածը ու դուք իմեջ կարաք մարդ ուղարկեք դուք ռուսական հերոստատեսություն դուք Россия 1 զանգեք ու ներկայացրեք ձեր պրետենզիան почему вам не нравится данный ролик եթե ռոլիկում ասված է որ Пашинян звонил все время Այդ ես եմ ասում ու այդ պոստի տակ ինչ է քո ֆեյքը գրում այս Քոչարյանը հերիք չթալանեց միա ինչ կապ ունի դա Ձեր Նիկոլն է տենց իրան պահում, դուք այդ սաղ թայֆով, այսքան ֆեյքերով, այսքան իմ հետևից ընկած եզու անասուններով, հիմա էլ որտեղ եք առաջնագծում են ու դուք գաղտնի ուրախանում եք դրա համար։ Դուք չեք կարում, մի հատ սենց ֆռնակ, նորմալ խոսակ, ում հետ որ պետք է, ինչի մասին որ պետք է, դուք չեք կարում ձեր Նիկոլին ասեք որն է ճիշտ։ Այն որ գալիս էր ազգային ժողով սաղի վրա գորգռում էր, ասում ենք Լավրովը էս ինչ է ասում, ինքը ծեծ կրտուկ է կազմակերպում։ Ինքը ելույթ է անենում, հիստերիկ գոռում է, ընդդիմության անվանում է շնաբարով դուրս պրծում, դուք ծափ եք տալիս։ Այս ձեր ծափահարությունների հետևանքն է։ Ու այս ռոլիկն էլ, որ դուք սենց հիստերիկ գոռում եք, այդ նույն ֆրանսիական դեսպանատանը, այդ նույն ռուսական դեսպանատանը, չինական, ամերիկյան, անգլիական, սաղ նայում են։ Ու իրանք սաղ գիտեն ձեր պոակները ինչով են զբաղված, դաժե հիմա իմ լայվի ժամանակ, իրանք սաղ ձեզ գիտեն, դասկանալնը գիտեն, այնքան դասկանալնը, որ ամեն օր ռուսական մամուլը ասում է, որ ձեր նման սառասնյակ, զառազնյակը պտի հեռացվի, որտեվ դուք եզ եք։ Դուք աշխարհաքաղաքական իրադարձություններից այնքան անտեղյակ հիմարներ եք, որ ձեզ բանի տեղ դնող չկա։ Իմ երկրին ձեր պատճառով բանի տեղ դնող չկա։ Ու հիմա ճիշտ ժամանակն է, որ դուք ճիշտ բանը անեք։ Ու դուք էլի չեք անում ճիշտ բանը։ Ունենալ այդ իշխանությունը, ունենալ այդ ռեսուրսը ու վատնել պարգևավճար ստանալու մյուսների բերանները փակելով։ 5-րդ ալիքի հետևից ինչ ես ընկել, գնա Ռոսիա 1-ի հետևից, գնա Նիդերլանդական հերոստատեսության հետևից, գնա ֆրանսիական հերոստատեսության հետևից։ Հայտ ուղարկեք այդ երկրների դեսպանատներին, ասեք ձեր մամլո միջոցը Ստեփանակերտում ռմբակոծության տագնապի ժամանակ սխալ բանա ներկայացրեք, հատ նշեք սխալները։ Խայտարակ եղեք նա վесь мир։ Որ ձեր աննասունների կողմից այս փոսը գծած քարը հիմի 100 խելոք էս ազգի փորձում է հանի զոհեր տալով դուք պետք է այնտեղ այդ տղեկի կողքը կաննացնեք դու աղջիկ ջան որ կամուֆլաժը հակել ես ազգային ժողովի կարիդորում սպառնալից հայացքով լրագրողին նայում ես ու քայլում ես ու գոռում ես դու ում շունն ես Տերդ խուճուճ նա խուճուճին է տեր ունի դու գիտես ով է այդ տերը ու դուք ինչ եք անում իմ երկրին Հավաքեք միած ձեզ, ու լայվերս երկար է, ոտև ինադու եք ես անում, ձեզ թվում է մարդիկ ձանձրանալու են, են կարևոր բաները չլսեն, սաղորը ձեզնով պտի զբաղվենք, խուճուճը պետք է լինի the headliner of the day, you are a nobody, դու ինչ-որ մեկի կինն ես, պրիչոմ առանց եկեղեցու ու զաքսի, վերընգի տեղդ, երեխեքիդ մի օգտագործի, ժպիտով չեն հաղթում պատերազմը, Ռիտա Սարգսյանի զանգի քեզ կպատմի ոնց են հաղթում պատերազմը, Քոչարյանի կնոջը, Բելլա Քոչարյանի զանգի քեզ կպատմի ոնց են հաղթում պատերազմը։ Արցախ գնա առանց Տիկնազորի, ոնց որ իրանք են գնում առանց Տիկնազորի։ Գնա հարցրու։ Տիկնազորով Արցախում ապաստանում նստած, հետո գնում ես նախագահականում սենյակ ես վերցնում, ոտդ ոտիդ գցած սկսում ես հրամաններ տալ, ես կոմեն գնել։ Արայիկի ռեյտինգն ես չափում։ Բարձացավ, ուրեմն էլի բերես մի հատ աննասուն գցես ջեբը։ Ու այդ աննասունի մասին լավ գիտես ինչ աստիճան աննասուն է, որ վաղը ինքը իրան կընկնի քո ջեբը։ Ու ավելի վատ կլինի, քան ինչ որ ես եմ քեզ ասում։ Իսկ լավ քեզ խորհուրդ տված, այսքան վաղ չկա։ Սաղ ընդդիմության բերանները փագեցիր քո թավշի անասունությունից հետո։ Հիմա էլ տղեկը սաղ ճակատում են։ Այս երկրում է ծնվել ժողովրդավարությունը, այս երկրից ժողովրդավարությունը քեզ կասի որն է ճիշտ։ Ու դու չփորձվես ուրիշի հերոսությունների մեջքի հետևում քո քաղաքական հարցերը լուծես։ Քանի այնտեղ ես, քանի ամեն օր, այդ ամեն օրը, որ ես կարդում եմ ցուցակ մեր տղեկի, այդ օրը ես քո ձենը չլսեմ, ես քո սփաթը չտենամ, դու ոչ միտեղ չերևաս, ու քո ձեռագիրը ոչ միտեղ չերևա։ Բացի նրանից, որ դու այդ ֆոնդերը, որտեղ զղտկվել ես ու վերցրել ես, որպեսզի երկրի ներդրումներից կտրվի, որ սաղի մեջ փայաբաժին մտնեիր։
Այդ փողերը կուղարկես ճակատ։ Ուղիղ գծով, դու սաղորը պետք է այսինց առաջին օգնության փաթեթներ պատրաստելուց լնես մեր առաջնագծի համար։ Ու դու մազերդ ֆենելու, ուղիղացնելու, քիսո խաղացնելու, այս անասում ես Արթուր Եսիմինչյանը, որ սիրուն թրաշված մաս, առոշկեն արդուկած եկել ազգային ժողով լրագրողի դեմ բան ունի։ Ոնց տղեկի վիճակն է առաջնագծում, դուք այդ նույն հալի պետք է լինեք թիկունքում։ Գլուխները կանխանել են ինչ-որ ճիշտ է ճակատի համար, միայն ծառայում է ճակատին։ Ձեր քաղաքական ռեյտինգը մեր չասեմ ինչին է։ Ու հա, հիմա իդեալական ժամանակը չի, Քիսո ջան, ձեր քաղաքական ռեյտինգի մասին մտածելու, որտեվ ինքը ընկած է ու չի կարա հելնի։ Ու այս բաները, որ դուք անում եք, դալիկոնի վիագրա, ջոգիր սրանից չի հելնում կյանք։ Սրանից ավելի անգնում, որտեվ դուք զզվելի եք։ Ու դմդմփուն ու դուխովը գլխարկի վրա չի։ Դուխ է պահանջում, որ դուք ընդունեք, որ սխալ եք, որ վատ եք ձեզ պահում, որ արցախցի նախագահներին պետք է ներողություն խնդրեք։ Երբեք Ադրբեջանը Թուրքիայի հետ չի միացել, մեր վրա չի եկել։ Երբեք։ Ու չես կարա դու քո մեդիանգրագետ հալով, սա փաթեթ սարքես, իբրև թե սա մեր էտելիզնից եք վերցրել, Հրայր Մարուխյանից փոխանցածս խոսքը, որ սա մեր Ստալինգրադն է եւ սա բոլորի Ստալինգրադն է եւ սա հայրենական պատերազմը մեր համար, դու վերցրել ես ռիբրենդինգ ես անում, քո քարճամետրաժ, քո անասուն ուղեղով, որ մեջը ոչխարներ են արանցում, ոչխարի այն պստիկ շարիկներից են արածում, դու վերցրել սարքել ես իբրև թե Թուրքն է եկել մեր դեմ եւ մենք կհաղթենք եւ մենք էլ կհաղթենք, արա, բայց խի Թուրքը եկե։ Ուխի ռուսը քեզ ու գոմարտուն չի ուզում, չի վստահում, արա, խի չի վստահում պարսիկը քեզ։ Ես ռուսի հետ է կխոսամ, ես խոսալու եմ քեզնից հետո։ Պարսիկին հետ եմ կխոսամ, ու ես 2 տարի է խոսում եմ երկուսի հետ։ Ու ինպես մարդիկ իրանց հետ խոսալով, իրանց դիմելով, ես 2 տարի կարողացել են քեզ լիքը ուդարներից հեռու պահեն, հասկանում ես։ Ես քեզ ձեռք եմ մեկնել սենց խոսալով։ Վետոն ադեկվատները, ՀՀԿ երիտասարդական թևը, Հոիդան, ԲՀԿ-ն, սաղ, Վանեցյանը, սաղ քեզ ձեռ են մեկնել, 2 տարուց ավել է։ Ու դու ինձ քիսո ես ցույց տալի, արա, ես ու քիսո նույն երկրի քաղաքացի ենք, արա։ Ես օխլոս եմ, արա, իմ երկիր օխլոկրատիա է։ Ինչ մեդիա գրագիտություն, դու փաթեթավոր ես, որ դու Թուրքի դեմ կռվել ես, չեմ ինչ ես ոզեմ այրի, դե մազերդ ֆենի գնա սողա հողի վրա, վեկալ այդ զենքը, մեր տղաները վախվորած աչքերով զոհվում էին հանուն ոչնչի, այդ ոչնչություն, ներողություն պետք է խնդրել, մեղա պետք է գաս, բոլոր զինվորների առջև, Եվ որ Թուրքը լսում է Մանվել Գրիգորյանի անունը, Թուրքը հորադիզից կամա, որ վեշերը հավաքում փախնում է, Նշանակում այդ մարդուն պետք է հորադիս դնես, վեշնի նստի, դա արձան դառնա, յոգի արձան, այսինքն յոգ, որ 2000 տարի անցնում է, մանվել ընդ այսինքն յոգի պես նստած է, հա, հորադիսի բուդդան է ինքը, եթե դու գիտես, որ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի կողքը Ալիևը նստելուց վերցնում է աթոռը 2-3 մետր են յանա գնում, որտեվ տակն է անում, ու գոնե զաբոցի ցատում, որ դրա հոտը չհելնի, իրանք չզգան, ուրեմն դու ձյաձերի հետ պետք է խոսաս, դու ամեն բանակցությունից առաջ այդ ձյաձերի հետ քո պլասկաստոպանտերը, որ զորով բեր վարչապետ է սարքի, միդիա գրիգիտությամբ, հա, բրի նկարվի հետները, դաշետի չի խորհրդակցում, մեդիա գրագետ ջան, այն ինչ որ ազդում է դուշմանի վրա, այդ պետք է անես, ինչից որ դուշմանի ֆազերը գցում է, այդ պետք է անես, դուշմանը երբ որ լսում է դու բունկերում էշը ժպտում ես, ինքը դրանից դուխ է հավաքում, այդ է քո իմիջի հետևանքը, ու այդ ճշմարտությունն է, ես քեզ ձրի եմ ասում, ինձ պարգևը վճար ոչ մի բան վաբշե պետք չի, ինձ իմ հողն է պետք, արա իմ պետությունն է պետք, ինչ դուրացքի բաների հետևիցս ընկած, ու դու պետք է որոշես որն է իդեալական պա, ով խոսա, ով չխոսա, ինչի մասին խոսա, մամուլը չխոսա, մամուլը վախենա, իմ հարցազրույցը հեռարձակի, որտեվ դու աննասուն բան ես դրել իրանց վրա, դե կեր հիմաստեից, ալամ աշխարհը թող լսի, ինչքան դու իմ հետ խոսաս, այնքան ամեն ինչ ճիշտ է ալնելու, մենակ իմ հետ չէ,
Ես ին որ ասում եմ, սա ընդդիմությունը նկատի ունեմ։ Էտա քո գործը, էտա դեմոկրատիան։ Ինչ մի մեդիա գրագիտություն, դու անգրագետ տուպո ես սարա։ Այս լավագույն դեպքում այս էլ է կոմպլիմենտ, որտեվ կարամ հելնեմ ասեմ, այս սաղ դիտավորությամբ ես անում, չէ, պետական դավաճանության էլեմենտներ ա տեի հայտ գալի։ Ես քեզ հիմա սիրուն ձև եմ խոսում, տիպես ակամայից ա եղել։ Վիտ տանք էլի է տենց։ Կամ էտում Դաբրոևեն ամերիկյան չևեկաների ղեկավարները Երևանի փողոցներում ֆրֆռում, երբ որ գյուլում են ինձ Արցախից։ Քո ամերիկյան չևեկայի գեոպոլիտիկի հետևանքները դու նայել ես, մերձավոր արևելքում ինչ է կատարվում։ Դու գիտես ոնց քրդի վրով քայլելով իրանք իրանցի կգյուլեն, Իրան կգյուլեն, ատեցին վրով քայլելով են Իրանին գյուլելու։ Դու պատրաստ ես, որ ինքին վրով քայլի ամերիկացին։ Ինքը ռուս չի, մի բրատյա բան, древние բան, չունի տենց բան։ Փողի հաշի, դու ունես այդ փողից, չունես, չէ։ Երկու քոր կոպեկ ստեղից ընդից կլպել, վեր ես ընկի, քեզ թվում է դու ինչ-որ տենց հարց լուծող կանիկ ես։ Դու ոչ մի բան ես։ Ես ոչ մի օր, քանի գալիս է ցուցակ զոհվածների անունով։ Ուրիշ մայրերի տղաներ, զավակներ, հայրեր, ամուսիններ, ես քո ռոժը բացի առաջին օգնության յաշիկ փաթաթելուց ոչ միտեղ չտենամ։ Ես քեզ չտնամ ֆենած, մեյքափդ եղած, ժամացույց հագած, թանկանոց կամուֆլաժ հատուկ համար սարքած վրան երագույնը բան չտենամ։ Ես քո քիսոյին ազգային ժողովի կարիդորներում չտենամ։ Քիսոյդ պետք է դնես յաշիկները տանի լցի գրուզավիկ, այդ գրուզավիկները չպետք է պրծնեն։ Քիսոն չպետք է քնի, քիսոն չպետք է գնա տուալետ, քիսոն չպետք է ուտի, քիսոն պետք է աշխատի։ Քիսոյ այդ խոսող ես թրաշած արտուկած սարոշկով աննասուն հայվանը։ Ինքդ գրուզավիկը պետք է քշի, պետք է հասցնի առաջնագից, մինչև առաջնագից։ Ու ոչ մի վայնի կողքը չպետք է նստի, որտեղ ինքը դուխով տղա է, ինքը կարա ժուրնալիստի միկրոֆոնը գցի ենյան։ Չի կարելի տենց, այսով է ինձ գրում, որ խնդրեմ կարակ չգրեք, մանավանդ որ ինձ տրուկտաժ։ Okay, Շուշան ջան, լայվ եմ ցավ տանեմ։ Շուշանն է գրում, ախ, մեռնեմ ես քեզ, սպասի մի րոպե։ Ախ, Շուշան ջան։ Սերձեշնի պրիվետ այդ Շուշանը Պետրոսյանը, այն որ իրա երկերը 2 տարի չէր ուզում լսեիր եւ այլն, ստեղ գրի ցավը տանեմ, ստեղ սաղ գրի հեսա կկարդամ դրանց տիրու մայրիկը, բայց ես գիտեմ ինչ մասն ես գրելու, բայց պետքա, այսի ռաշոտը արելա, այս աննասուն ռաշոտը ու պետքա հագցնես, ու հիմա կարդում եմ, այ այս, ասնում եմ գեոպոլիտիկային, որից որ քո մարդը հրաժարվեց, 10 TASS, չէ, որն է, ռուսական սիրուն 10-ը, դա էտի սովետական մնացուկ մինք իրանց չենք ուզում, իրանք չեն ժպտում, չի ժպտում 10-ը, ինքը ասում է, Пашинян, Ереван готов к уступкам в Карабахском конфликте, если к этому уже готовы в Баку. Армянская сторона готова пойти на уступки в конфликте вокруг Нагорного Карабаха, если к этому же готовы в Азербайджане. Об этом заявил во вторник премьер-министр Армении Никол Пашинян в интервью агентству France Press. Урегулирование конфликтов должно осуществляться на основе взаимных уступок, заявил Пашинян. Нагорный Карабах и Армения готовы к таким уступкам, к которым будет готов Азербайджан. Кайфа? Մենք չպետք է մեկնաբանենք սա, դա ինչա քո բանը ռազմական դրությանը դեմ է գնում սա, երբ որ ես ներկայացում, դուք էլ Ալիևենք էլ որոշում են այտենց նատոյի հետ քիփանան, այս քեզ Թուրքիայի պերսպեկտիվան կպատմեմ, ինչի համար էլ մեր հերոսներին Արցախի նախագահին բանդ մանց սպառնալի կեսյանեյը, այս ինչ վիճակ է, Երկուսով որոշել եք մտնեք նատոյի գոտի, ընդեղից միանում է Վրաստանը վերևից, չէ, իրան նախընտրական աժիոտաժով, որը եւս ուղղորդվում է ամբողջապես ում կողմից, Վրաստանում ԱՄՆ դեսպանի կողմից։ Եվ հիմա որ երկուսդ էլ այդ բանն եք փորձել անելու, Ռուսաստանի Դաշնությունը եւ Իրանը առհասարակ չեն ցանկանում, որպեսի որևէ կերպով ամերիկյան բացինկան թուրքական վերարտադրությամբ զետեղված լինի Կովկասում։
չի ցանկանում Ռուսաստանի Դաշնությունը, ինքը դիտարկում, անկախ նայած դու ոնց ես դիտարկում, ինքը դիտարկում է ամբողջ տարածաշրջան, ընդ որում թե Ռուսաստանի Դաշնությունը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, թե Թուրքիան դիտարկում են Անդրկովկասը որպես մեկ տարածաշրջանային միավոր, որի հանդեպ իրենք ունեն մեկ միավոր գեոքաղաքական ռազմավարություն։ Ինչի դեպքում մենք պետք է վարենք այնպիսի գեոքաղաքական գիծ, ըստ որի մենք ստիպում ենք թե Եվրոմիությանը եւ թե ԵԱՏՄ-ին դիտարկել մեզ դրանից առանձին, դրանից զատ, մի քիչ ուրիշ աչքով նայել, քանի որ մենք Սևրի դաշնագրում մեր ուրույն տեղ ունենք, քանի որ մենք ունենք սփյուռք թե Եվրոմիությունում եւ թե Մերձավոր Արևելքում, եւ նախորդ իշխանությունը այդպես էլ ձևակերպել էր, որ մենք կարողացել ենք թե ԵՄ, թե ԵԱՏՄ-ի հետ ունենալ համատեղ համաձայնագրեր։ Այդ բալանսն ենք կարողանում պահել այդ ձևով, որով պահպանվում էր ստատուս քվոն, այսինքն այն, ինչ որ Մինսկի նախագահողները հայտարարեցին Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանի Դաշնությունը։ Թուրքիային չեն ցանկանում տեսնել որպես բանակցող կողմ։ Թուրքիան բանակցող կողմ դառնալով ինքը իր այդ բացինկայի տեղն է ապահովում այս տարածաշրջանում։ Ռուսաստանի Դաշնության համար պարզից պարզ է, որ ինքը եթե բացինկան դրեց հարավային Կովկասում, ինքը ուղիղ գծով բարձրանալի է հյուսիսային Կովկաս։ Եվ տվյալ դեպքում Թուրքիան, ինչպես որ երեկվա լայվում էր ներկայացրել, ու դու պետք է նստես այդ լայվը նայես, ոչ թե նստես ուրիշ բաներ անես, ասենք ստեղ մոնիտորինգի բան, երևի մի 1000 հոգի Թավիշից էր եկել, որ նայր ես քեզ ինչ եմ ասում, որ վաղը նստեք այդ անալիզ անեք, այդ շատ սխալ է։ Այն մնացած բաները դուք պետք է նայեք։ Հիմա Թուրքիան հայտ է ներկայացրել ստեղծելու իսլամական պետությունների կոնֆեդերացիա, որի առաջնային փուլը դա թրքալեզու պետությունների համատեղ միավորումն է ռազմական առանձին դաշինքով։ Ինչով ինքը սպառնում է ՆԱՏՕ-ին, այսինքն թե դու ինձ ՆԱՏՕ-ից հանես կամ չհանես, ես միևնույնն է սրանով զբաղվելու եմ։ Եվ սա հենց պանթուրքիստական այն ծրագիրն է, որը պատրաստված է եղել դեռևս 2000 թվականից, կոնկրետ Հայաստանի գրավման ծրագիրն էլ 2000 թվականից պատրաստ եղել։ Եվ մեր դիրքորոշումն է, որ որևէ ձևով ոչ մեկ չի փորձելու, այնա լեպտոն։ Okay, հետո կնայեմ։ Որևէ ձևով ոչ մեկ, sorry, մեկ վիդեոն նյութը ուղարկել չեմ կարող իմ տեսանյութը ներկայացնել, I'm sorry։ Հետո ցույց կտամ։ Մեկ վարքյան։ Ուրեմն ես ուզում եմ գեոքաղաքականը Okay. Հետևյալ իրադարձությունն է հիմա զարգանում։ Հիմա սեղանի վրա դրված է զինադադարի պահանջը Նիկոլի համար։ Okay? Հայաստանի համար։ Երկու կողմին էլ պարտադրվում է այդ զինադադարը։ Առավոտյան դա ներկայացվել էր։ Ուրեմն այդ առումով մենք տեսնում ենք առավոտյան շատ շտապ ձևով Թուրքիայից Չավուշօղլուի այցը Բաքու։ Այսինքն այնտեղ, որ Ռուսաստանի Դաշնությունը համաձայնեցնելով ԱՄՆ-ի հետ, համաձայնեցնելով Ֆրանսիայի հետ, ասում է, որ վերջացավ զինադադար է լինելու, Թուրքիան ձեռնոց է նետում, այսինքն ինքը բարձրացնում է ստավկան իր կողմից, որովհետև ինքը այդ ծրագիրը իրականացնելու համար գնում է վաբանկ, իրան պետք է այդ ծրագիրը ձգել շարունակել, իր այդ հոխորտոցը ձգել շարունակել, առնվազն մինչև հոկտեմբերի 29-ը, որտեղ լինելու է թրքալեզու պետությունների միավորումը, իրանք հավաքվելու են, իրանք դնելու են այդ ռազմական փոխհամաձայնության հիմքը, որը երեկվա նշածս մեծ կառույցը թրքական կենտրոնը ռազմական, որը համախմբում է իր մեջ թրքալեզու պետությունների բոլոր ռազմական ուչիլիշյա, ինչպես է ուսումնարանների, դրանց գեներալիտետի եւ այլն բոլոր այդ ստորաբաժանումները, իրանք դեկտեմբերին խոսքից անցնելու են գործի։ Այս բոլորի դեպքում են
Թուրքիան պետք է իր հռետորաբանությունը պահպանի այդ նույն Ստամբուլը լինելու է բոլոր սունիզմի, չգիտեմ, հոգևոր կենտրոնը, Ստամբուլը լինելու է այն կենտրոնը, որը կհամախմբի այս կոնֆեդերացիան, բան ինքը չի կարա այդ տոնայնությունը իջացնի, որ պահին Էրդողանը գնաց որևէ կարգի հետ քայլի, ինքը ամբողջովին կորցնելու է ամեն ինչ։ Իրադեմ նույնիսկ ոչ թե այս դեպքում բունտի դուրս կգան ինչ-որ գյուլենիզմի ջատագովներ կամ ինչ-որ սենց ավելի քաղաքակիրթ օպոզիցիա եւ այլն, իրադեմ դուրս կգա այդ նույն գեներալը, որին Էրդողանը տվել է անսահման մեծ իշխանություն, որը նույնիսկ իր այսպես պաշտոնապես ռազմական խորհրդականի պաշտոնից արձակվել է նրա նպատակով ոչ թե որպեսի իր դերը դարձվի ավելի սեղմ եւ կառավարելի, այլ ընդհակառակը, որպեսի ինքը իր ոչ պաշտոնական, ուրեմն պատյանում, իր ոչ պաշտոնական ֆորմատով կարողանա ավելի ընդարձակված բանակցություններ վարել բոլոր իսլամական պետությունների հետ, որտեղ իրանք առաջնային այդ նպատակը դրել են միևնույն ժամանակ ապահովելով թե ֆինանսական հոսքեր, այսինքն ֆինանսական հոսքերի ով որ ղեկավարում է, որտեղ Թուրքիայի ամբողջ գանձարանը դատարկված է, բայց ինքը կարողանում է այդ Քաթարի հետ բանակցելով Լիբիայում, Սիրիայում որոշակի ապօրինի գործողություններ իրականացնելով այդ փողը բերում է, այսինքն այդ գեներալ Adnan Tanriverdi է կոչվում, գեներալ Adnan Tanriverdi, ինքը կարա այս անգամ իր դեմ այդ իսլամական հեղափոխությունը իրականացնի, հեղաշրջումը իրականացնի ու Էրդողանը դառնում է կապուտ։ Դրա համար ինքը չի կարա, դրա համար ինքը Չավուշօղլուն գալիս է ու Ալիևին ասում է չհասկացա։ Ինչ զինադադար, ինչի մասին ես խոսում։ Ու տեղից սկսում է առավոտյան արդեն Ստեփանակերտի ռմբակոծումը։ Այսինքն Եթե Թավշյա իշխանությունն էլ մինչև հիմա գնացել է Ռուսաստանին այս բանակցային գործընթացից դուրս բերելու, Ռուսաստանի մանևրելու հնարավորությունը սահմանափակելու եւ այլն ուղով, ինքը ուղղակիորեն թե անուղղակիորեն նպաստել է Թուրքիայի առաջխաղացմանը, իսկ Թուրքիայի հիմնական նպատակը դա 102-րդ ռազմաբազայի փակումն է, այդ կապ չունի։ Ինչ է գրում Չավուշօղլուն, ինքը ասում է զինադադար, 30 տարի սպասում ենք զինադադարի, հիմա վճռական քայլերի պահն է, վճռական ինչ է նշանակում։ Իրանք ուժով ուզում են անեն այն, ինչը որ իրավական ճանապարհով, բանակցությունների ճանապարհով չի կարողանում իրականացնել, որտեղ ինքը ունի մենակ այդ ռազմական ներուժը, ինքը ուրիշ պոտենցիալ չունի, ինքը չունի տնտեսականը, ինքը չունի դիվանագիտականը։ Ու ինքը ռուսին ձեռնոց է նետում, ու ինձ շատ հետաքրքիր է Ռուսաստանի Դաշնությունը ոնց է սրան վերաբերվելու, որովհետև այդ նույն պահին, որ կատարվում է Ստեփանակերտի ռմբակոծություն, որ կատարվում է Չավուշօղլուի հայտարարությունը, հետո հանկարծ մի քիչ ավելի սենց կոտրված Ալիևի հայտարարությունը ենք լսել ուշ երեկոյան, այսօր առավոտյան հանկարծ իրանց այդ բանն է, պաշտպանության նախարարը Ադրբեջանի, ինչ որ սենց հոխորտոց բան, ինչ որ սենց ստատուս է գրում, որ հեսա ես կգամ, հեսա ես այս կանեմ, ես այն կանեմ, այդ սա նշանակում է, որ Ադրբեջանը չի կարա Թուրքիայի տակից դուրս գա, որ Ադրբեջանը եւս իր Մամեդյարովից ազատվելով, իր սաղ ազգային անվտանգություն, պաշտպանություն, առևտրային, ֆինանսական սաղ ոլորտները դնելով սերտաճեցնելով Թուրքիայի հետ, ինքը չի կարա գա մտնի նորից այն բալանսին, որը պահպանում էր այդ ստատուս քվոն։ Ու ստացվում է ինքը հիմա ինքն էլ է ռուսին մարտահրավեր նետում։ Որտեղ ինքը Թուրքիայի պես է իրան պահում։ Թուրքիան ասում է, մենք մեկ ազգ ենք, երկու պետություն, ասում են հիմա 3 պետություն, Ղրղզստանում խառնում են, վաղը մյուս օր կասեն 4 պետություն։ Իրանց նպատակը հոկտեմբերի 29-ը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պանթուրքիստական այս ծրագրին չեն դնում որևէ ավարտ։ Իրենք հստակ ձևով տեղյակ են այս ամենի մասին, եւ նույն օրը տեսեք հայտարարություն է կատարում այս ձևով Չավուշօղլուն, տեսնում ենք ուրեմն Էրդողանին պատկանող ռազմական հետազոտությունների կենտրոնից մի մեծ վերլուծական, որովհետև ես տեսա, որ մեր մոտ օրինակ մեծ ոգևորություն գնաց, որ Գոնզոն դրել էր, ասում էր, որ վերջ Ռուսաստանի Դաշնությունը հատուկ թիրախավորել է այն ճամբարները Իդլիբում զետեղված, որտեղ իրականացվում են Արցախ բերվելիք սիրիացի վարձկանների նախապատրաստումը, ոնց է պատգատովկան ոնց է հայերեն, այնտեղ են իրանց նախապատրաստում, իրանք թիրախավորում են։
Այս ինստիտուտը տալիս է այս հետևյալ զեկույցը, ասում է այնտեղ որտեղ դուք կարծում եք, որ Ստեփանակերտը ռմբակոծելու հետ միասին, այսինքն միջակատա, չէ, Թուրքիան պատրաստ է եւս մեկ ճակատ ակտիվացնելու ու դուք կարծում եք դա Իդլիբն է, դուք սխալվում եք։ Այդ ճակատը Սև ծովի ափն է, Ուկրաինան, Վրաստանը։ Եվ ներկայացնում է, որ այդ շարժը իրենից ենթադրում է Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան եռանկյունու գործարկումը, ռազմավարական գործարկումը, որը պետք է ունենա համապատասխան ֆինանսական հոսք։ Այսինքն այդ գեներալ Ադնան Թանրիվերդիի ռազմավարությունը իրականացում է շատ արագ, շատ շուտափույթ քայլերով։ Եվ ինչ-որ մեկը կարող էր ասել, որ ստեղ ինչ-որ մի бан այն չի, չէ, որ այդ պրոստը հոխորտում են, որ չէ, մենք համադրում ենք դա եւս մեկ հետարքիր նորության հետ, որն է Турция перебросила С-400 к Черному морю։ Այսինքն իրենք դա արդեն իսկ իրականացնում են։ Турция перебросила зенитные ракетные системы С-400 «Триумф» российского производства в район Черного моря. Видео с техникой во вторник, 6 октября, опубликовал турецкий журналист Рагип Сойлу в своем твиттер-аккаунте. По его словам, кадры были сделаны в турецком городе Самсун, через который 3РС переправляли в Синоп на Черноморском побережье. Ожидается, что там С-400 примут участие в учениях турецких сил противовоздушной обороны. В связи с их проведением воздушное пространство в данном районе будет закрыто в течение 10 дней. Как отмечало ранее издание Turkish Minute со ссылкой на данные официально правительственной переписки, учения, в ходе которых турецкие военные планируют испытать закупленные у России С-400, будут проходить на Синопском ракетном полигоне с 5 по 16 октября. Предполагается, что ЗРС должны будут поразить 10 воздушных целей. При этом разрешение на пуск каждой ракеты военные должны получать лично от президента Турции Реджеба Таипа Эрдогана. Ունդեղ ասում որ հունական пресса-ում էր գրվել, с 29 июля по 10 августа Турция проводила совместные военные учения с Азербайджаном. В них были задействованы артиллерийские установки, бронетехника, боевые транспортные вертолеты ВВС, силы ПВО, зенитно-ракетные подразделения армии Азербайджана и Турции. Маневры проводились в том числе у границы с Арменией. Позднее, в начале сентября, Турция также провела военные учения со стрельбами в Средиземном море на фоне обострения конфликта с Грецией. Они проходили в течение 2 недель в районе северо-западного Кипра. А в районе северо-западного Кипра, որ այստեղ նշվում է, այնտեղ S-400-ը Թուրքիան ակտիվացրել է, որպեսի տեսնի, որ այն ժամանակ ուրեմն արևելյան միջերկրականից վերադարձող ամերիկյան F-16-ների դեմ համակարգը գործում է, թե ոչ։ Եվ դա այնպես է մտահոգել Պոմպեոյին, որ Պոմպեոն այդ իրադարձությունից հետո շուտափույթ կերպով եկավ հանդիպումների սեպտեմբերի 12-ին Կիպրոսում, սեպտեմբերի 27-ին, դրանից առաջ, եկավ ինքը Հունաստան։ Այսինքն այն, որ Ռուսաստանի Դաշնությունից որոշ հետազոտողներ ասում են, դե ինքը չի կարող փորձարկել, դե ինքը չգիտեմ ինչ, հիմա կա այդպիսի բան, այդպիսի հնարավորություն, որ Ռուսաստանի Դաշնությունը դեռևս ինչ-որ ճանապարհով, եթե համակարգը օգտագործվում է ամերիկացիների դեմ ինչ-որ մի բան է տալիս, որ իբրև թե իրենք միայնակ չեն կարող ինքնուրույն ձևով թուրքերը ակտիվացնել, իսկ ահա ռուսների դեմ չի կարող օգտագործվել։ Դատելով թուրքական այս ինքնավստահությունից, իրանք այնպես են ներկայացնում, որ չէ, իրանք կարող են ռուսներից ամբողջապես անկախ դա իրականացնել։ Եվ ամենահետաքրքիրը, որ նաև երեք այնտեղ էր գտնվում ՆԱՏՕ-ի ղեկավարը Ստոլտենբերգը, որը հայտարարեց, որ Թուրքիան շատ արժեքավոր գործընկեր է ՆԱՏՕ-ի համար, եւ այսինքն ՆԱՏՕ-ի ղեկավարի այդ հանդիպումից հետո է, դրա հաջորդ օրն է, որ Չավուշօղլուն գալիս է, դրա հաջորդ օրն է, որ մենք տեսնում ենք Թուրքիան միևնույն ժամանակ հայտարարում է, որ ինքը շատ ավելի ակտիվ ռազմական գործողությունների անցնելու թե Իդլիբում, ինչպես նաեւ այս հետաքրքիր ուրեմն ճակերտավոր սուրպրայզը, հա, որը ինքը իրականացնելու է արդեն անմիջականորեն մեծ ծովյան շրջանում։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է Ռուսաստանի Դաշնության պահվածքը,
որը նույնիսկ թեկուզ եւ դիվանագիտական լեզվով ես գիտեմ որ լսում եք ինձ այդ համայնքից, в общем, փորձագիտական ինչու ենք մենք հավասարեցվում, ես հասկանում եմ որ Նիկոլը ֆինիտո ձեր տեսանկյունից ես դա ընդունում եմ, բայց մեր դեպքում դուք ունեք հասարակություն, որը ունի ռեսուրս այդ ֆինիտոյի տեղը նորմալ ինչ որ մեկին դնելու չէ, այսինքն մենք կարանք ունենանք պետական պաշտպանության կոմիտե, ով պրինցիպի Նիկոլի մոտ հենց այդ շանսը կար հրաժարականը տալու ու առանց որևէ բաների, որտեղ մենք, ոնց ասեմ, մոնոէթնիկ ազգ ենք, մենք կարողանում ենք ինքնակազմակերպվել ու այդ ամեն ինչը ճիշտ լուծել։ Շատ մերսի, որ բացահայտեցիք սրանց անպիտանությունը, ներկայացրեցիք ձեր գեոքաղաքական հայտը եւ այլն, բայց այս պայմաններում նույնիսկ ինչն է ձեզ դրթում հավասար գիծ տանեք մեր ու Ադրբեջանի ու Ալիևի միջև, այսինքն դուք ուզում եք փրկել թե Ադրբեջանը, թե Հայաստանը փրկել ձեր գեոքաղաքական տեսլականի տեսանկյունից, դրան կողմ է նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը տարատեսակ հետաքրքիր համագործակցային ռազմական գործողություններ է իրականացնում օրինակ Իրաքի տարածքում, նույն Թուրքիայի հետ, այսինքն դուք ունեք գեոքաղաքական շահերի որոշակի flexibility, ինչպես ասական fluidity, չէ, հեղեղուկություն ունեք, բայց ինչ է ստացվում, հարգելի Ռուսաստանի Դաշնություն, որ այս Ադնան Տանրիվերդի ամբողջ ծրագիրը բացահայտել եք, ես բոլոր ալիքներից լսում եմ ձեր շատ կոպիտ, կոշտ քննադատական հայտարարությունները Էրդողանի դեմ, բայց ռազմաստրատեգիական առումով դուք ասում եք, որ ձեր հիմնական մոտիվացիան, երբ որ դուք տվել եք այդ S400 համակարգը թուրքերին եւ դա ամրագրել եք ատոմակայանը կառուցելով ընդ որում ձեր գումարներով, դուք դա արել եք, որովհետև ՆԱՏՕ-ն փաստորեն ձեզ դնում է, այսպես ասած, կալցոյի մեջ, իր ՊՎՕ համակարգերը դնելով բոլոր այդ տարածքներում, որտեղ ինքը ձեզ շրջափակում է, բնականաբար ուզում է նաև դա իրականացնի հանդրկով կասում, որ դրանով ինչ որ մի այսպես սեփ դնեք ու թույլ չտաք ՆԱՏՕ-ի այդ առաջ խաղացումը։ Այդպիսի բացատրություն եմ ես տեսնում ռուս փորձագիտական հրապարակումներում, որ իբրև թե ձեր համար սա կառավարելի իրավիճակ է ու դա ծառայել է նրան, որ դուք թույլատրել եք ՆԱՏՕ-ին, դուք թույլատրել եք Եվրոմիությանը, որովհետև միևնույն ժամանակ դուք փորձում եք այդ Տուրецկի պատոկն եք սարքում, մեր հարավկովկասյան գազային միջանցքի համակարգում դուք բանակցում եք ձեր հումքի այնտեղ հոսելու իրավունքների համար, ամեն ինչ թվում էր, թե գնում է նրան, որ դուք կարողանում եք ձեր գեոքաղաքական առաջնորդի ոչ ռեգիոնալ, արդեն դեպի միջազգային հարթակ դուրս եկող, այն որ ԽՍՀՄ ուներ, այդ դերը նորից ստանձնել, որովհետև դա արտահայտվում է այն հանգամանքով, որ դուք կարող եք միջամտել ձեզ շրջապատող տարածքներում տարատեսակ կոնֆլիկտներում եւ պահել հավասարակշռություն, ասենք Չինաստանի եւ Հնդկաստանի միջև, Հնդկաստանի եւ Պակիստանի միջև, նույն Թուրքիայի եւ Իրանի միջև, հա, մեր ու Ադրբեջանի միջև, ինչ որ էսա գեոքաղաքական մեծ խաղացողը հարցեր լուծող տղային ինքը կարողանում է ուժերի բալանսը պահի։ Մեր դեպքում դա պահվել է ոչ թե որտեղ մենք ու ադրբեջանցիք խելոք ենք, այլ որտեղ մենք ենք։ Ես ուզում եմ դուք ինձ բացատրեք, դուք հիմա Կենտրոնական Ասիայում գտնվում եք կոնկրետ թիրախի տակ։ Դուք հիմա կոնկրետ Մերձավոր Արևելքում գտնվում եք թիրախի տակ։ Այսինքն բալանսը վերացվել է, այն բալանսը, որ դուք իբրև թե պահում եք, այդ բալանսը չկա, դուք դա կորցնում եք, ինչքան այդ հոկտեմբերը մոտենում է, հոկտեմբերի 29-ը, ու սա նախընտրական ԱՄՆ-ի մասին է խոսքը, ու նաև հետընտրական ԱՄՆ-ի մասին։ Ասենք Bush Jr-ի դեպքում, եթե մենք չունեցանք October surprise, չնայած կար ինչ-որ մի էլեմենտ, չէ, հանկարծ իր ընտրությունից հետո, երբ որ երկիրը գնում է ներքաղաքական կոնֆլիկտի դեմոկրատների եւ հանրապետականների միջև եւ այլն, ունենք 9/11-ը ստեղծվում, չէ, ու այդ ամեն ինչը փոխում է աշխարհը։ Իրանք կարողանում են շատ անսպասելիորեն, շատ ավելի մեծ սցենար գործի դնել, եւ մենք ստանում ենք մի շատ անկանխագուշակելի իրավիճակ, որտեղ քեզ պետք է կանխագուշակելի պարտներներ։ Հիմա ես չեմ տեսնում, որ դուք կարող եք Ադրբեջանում կանխագուշակելի պարտներ գտնեք, այնտեղ դուք պետք է շատ ավելորդ ռեսուրս վատնեք, որ ով է լինի այնտեղ ղեկավար,
Դուք պետք է իրան ինչ-որ ձևով կոնտրոլի տակ պահեք, ոնց որ միշտ Էրդողանին եք արել։ Այսինքն ինքը շատ թանկ հաճույք է։ Մեր դեպքում այդ թանկ հաճույք չի, որտեվ մենք տարբեր ենք։ Որտեվ մեր դեպքում դուք գործ ունեք քաղաքակրթական նույն լեզուն խոսող մշակույթի ու ձեզ բազում գեներալներ, աֆիցերներ, մարշալներ ու ամեն ինչ տված ազգի, գիտնականներ, այնտեղ ատոմային ռումբ, այնտեղ չգիտեմ Միկոյանի Սամայլոտ, այնտեղ ամեն ինչ։ Ես ինչի պետք է նույն արշինով չափվեմ, երբ որ դու կորցնում ես քո ռազմավարական հենքը միանգամից մի քանի շրջաններում։ Ինչի ես պետք է անեմ նույն չափի ուստուպկաներ, ինչ որ մի անասունի հետ, որի մոտ не то что մուլտիէթնիկ հասարակություն է, այլ այնտեղ կոնկրետ ազգային փոքրամասնություններին ճնշում է, այսինքն թալիշների, լեզգիների խնդիրն է այնտեղ։ Այսինքն եթե դուք ուզում եք, այսպես ասած, նոր տարածքել վերցնեք եւ այնտեղ Աբխազիայի, Օսիայի պես չէ, ինչպես որ կարողացաք սեփ խրել այդ ՆԱՏՕ-ի առաջ խաղացման եւ այլն, ձեր շահերից կբխեր, լավ, մերի բանի ձեր կարծիքով սիրուն աշկերի համար, խոսքի Բաքվից մի երկու թիքյան նավթի բանով, այտես մի երկու հատ կվարտալ դրեք ձեռը։ Բայց ասենք դուք կարաք թալիշներին, լեզգիներին տակ որոշակի իրավունքներ, որոնք կբխեին նաեւ Իրանի շահերից, ու ձեր հիմնական ստավկան կդնենք մեր վրա, որովհետև այտենց պարտնյոր ոչ Վրաստանն է, ոչ Ադրբեջանն է, որովհետև եթե ես ձեզ կարդամ ինչ է խոսում Վրաստանի մասին սույն թուրքական կենտրոնը, դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը, ասում է Turkey, Georgia and Azerbaijan share a discomfort with Russia, which provides geopolitical glue for the trilateral union, ուրեմն Թուրքիան, Վրաստանը եւ Ադրբեջանը ունեն հավասարազոր դիսկոմֆորտ Ռուսաստանի հետ։ Այս էլ իրանց հավասարազորն է։ Ինքը քեզ գեոքաղաքական պերչատկա է, այս շպրտում է վրեդ։ Հայազգը կյանքում այտենց բան առաջ չկա, ու ոչ է պատրաստվում է անի։ Okay? Ու ասում է, in addition, ասում է դիսկոմֆորտի մեջ են, ինչը հիմք է հանդիսանում իրանց համար, որ հիմք չէ, ինքը այն գեոքաղաքական սոսինձն է, որը այս երեքին բերում է եռակողմ միության։ Հավելյալ սրան, ասում է, the expansion of the energy and transport infrastructure in the South Caucasus and the concurrent need to ensure its security will arguably prompt Ankara to invest further in the trilateral union with the creation of joint protection brigades for instant deployment along the South Caucasus energy and transport corridor, an increase of the number of troops that participate in drills, and an upgrading of Turkish military investments in Georgia and Azerbaijan being possible next steps. Ու ինքը այստեղ ասում է, որ հաշվի առնելով, որ էներգետիկ եւ տրանսպորտային ենթակառուցվածքները հարավային Կովկասում ներկայումս կարևորագույն ընդարձակման փուլում են գտնվում, կա հավելյալ կարիք, որպեսզի մենք ընդարձակենք այն անվտանգության միջոցառումները, որոնք մենք ձեռնարկում ենք այս էներգետիկ ենթակառուցվածքները եւ դրանց բնականոն աշխատանքը ապահովելու համար։ Ինչը նշանակում է, որ Անկարան կսկսի շատացնել, հավելել իր ներդրումները, հատկապես հենց այս եռակողմ միության համագործակցության շրջանակներում, ստեղծելով միացյալ պաշտպանության բրիգադներ, որոնք պատրաստ են անմիջապես բերվելու հարավ Կովկասյան էներգետիկ եւ տրանսպորտային միջանցքի բոլոր ենթակառուցվածքային համակարգերի երկայնքով, ինչը նշանակում է, որ մենք պետք է ավելացնենք զորքերի քանակը, որոնք պետք է մասնակցեն ռեգուլյար, զորավարժությունների, իսկ սա իր հերթին պատճառ կհանդիսանա, որպեսզի թուրքական ռազմական գործոնը հավելյալ ներդրումներ կատարի Վրաստանում եւ Ադրբեջանում, որպես դրա հաջորդ քայլեր։ Այս է խոսում, դրա վերևի պարագրաֆում ինքը խոսում է Ուկրաինայի կարևորության մասին, ինքը խոսում է Ղրիմի քոբազայի մասին, ինքը խոսում է, որ այն Սևծովյան համագործակցությունը, որ դու կարողացել ես, այսպես ասած, ՆԱՏՕ-ի
շրջանակներից դուրս ստեղծել, որտեղ դու Թուրքիան կարողանում եք առանց ՆԱՏՕ-ի շահերը հաշվի առնելու ինչ-որ հարցեր լուծել, Թուրքիան հիմա այդ ՆԱՏՕ-ի օրինանքով ամբողջովին վերցնում է Իրան։ Ու ասում է, contrary to the perception in the West that it is moving toward Russia, Turkey in the Caucasus, in fact, is seeking to mobilize NATO to counter Moscow. Կա այդպիսի տեսլական արևմուտքում, որ Թուրքիան շարժվում է դեպի Ռուսաստան, որ Թուրքիան ՆԱՏՕ-ից դուրս է գալի գնում է Ռուսաստան։ Սակայն Կովկասի դեպքում, Անդրկովկասի դեպքում Թուրքիան ընդհակառակը պատրաստվում է մոբիլիզացվել որպես ՆԱՏՕ-ի անդամ պետություն, որպեսզի կարողանա հակառակորդ ճակատ ստեղծել Մոսկվայի դեմ։ Խոսելով այս տարի Դավոսի տնտեսական ֆորումում Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն ասել է. Ես չեմ հասկանում, ինչի մենք չենք հրավիրում Վրաստանին եւ ինչու մենք չենք ակտիվացրել Վրաստանի action plan-ը հայերեն չգիտեմ ինչպես է, հա, գործունեության ծրագիրը ՆԱՏՕ-ի անդամ դառնալու համար, ինչպես հիշում եք, Արցախյան ներկայիս իրադարձությունները, երբ որ սկսվեցին, երկրորդ օրն իսկ ՆԱՏՕ-ն հայտարարություն էր այդպես կատարել, որ արագացված տեմպերով, հանդիպում էր եղել Վրաստանի վարչապետի հետ եւ հայտարարել են, որ պետք է Վրաստանը շատ ակտիվ եւ արագ տեմպերով պատրաստի ՆԱՏՕ-ի իր անդամակցության բոլոր փաստաթղթային փաթեթը եւ հիմա այստեղ ներկայացվում է կենտրոնի անունը լասեմ the Turkey analyst այդպես է կոչվում պարբերականը հիմա առհասարակ ոչ Անկարայում ոչ Ստամբուլում չեք գտնի որևէ ռազմական հետազոտությունների փորձագիտական հետազոտությունների կենտրոն որը չի գործում իշահ Էրդողանի այս մեքենայի չկան որևէ օպոզիցիոներներ որևէ հակառակ կարծիք ընդ որում այսօր սատարում են հայտնել Ադրբեջանին եւ ադրբեջանցիների արածին Արցախում հենց իմенно Թուրքիայի ընդդիմությունը որը հայտարարել է որ ոչ մեկի մտքով չանցնի թե ընդդիմությունը այլ բան է իրականացնելու Այսինքն թվում էր թե Ռուսաստանի Դաշնությունը կարողացել էր այս 400-ների տրամադրմամբ Անկարային իբրև թե բեկում մտցնել ՆԱՏՕ-ում Սակայն մենք տեսնում ենք, որ թուրքական բանակցությունը նույն Պոմպեոյի հետ եւ Ստոլտենբերգի հետ բերել է այնպիսի հետևանքի, ըստ որի այո, ես կարող եմ այս համակարգը օգտագործել ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, որպես փոխզիջում ՆԱՏՕ-ին, որը մտահոգություն էր այս ամբողջ 2 տարիների ընթացքում հայտնում, S-400-ների ձեռքբերման կապակցությամբ, գործողությունների ծրագիր, շնորհակալություն, եւ ներկայացնում էր դա որպես Էրդողանի դեմ սանկցիաների օգտագործման հիմնավորում։ Երեք լայվում ես նշեցի ներկայումս Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատում գոյություն ունեցող բաց ամսաթվով օրենսդրական ակտի մասին, որը նախատեսում է սանկցիաների գործարկում Էրդողանի դեմ եւ կետերից մեկը այդ S-400-ների փորձարկումն է, գործարկումը, Ինչի դեպքում, եթե նա գործարկեց, ինչի ինքը արեց, Ռուսաստանին ավելի իրան մոտ բերելու, տեսեք ինքը օգոստոսի 27-ին ակտիվացրել է S-400-ը, օգտագործել է ընդդեմ ԱՄՆ-ի, ինչը հանգստություն է տվել Ռուսաստանի Դաշնությանը, որը կարծել է, որ սա իմ շահերից բխող քայլ է Թուրքիայի կողմից, ուրեմն հանգիստ է մնացել ու Տավուշյան դեպքերից հետո հավուր պատշաճի չի պատժել Թուրքիային եւ ստացվել է որ Թուրքիան օգտագործել է այս կարճ ժամանակը օգոստոսի 27-ից տեսեք մինչև սեպտեմբերի 27 այս մեկ ամիսը տեսեք ես բոլոր լայվերում անդրադառնում էի այդ 4 շաբաթների ընթացքում
թուրքական եւ ադրբեջանական արտգործ նախարարությունների սերտաճման մասին, արևտրային նախարարությունների միջև օնլայնված համաձայնագրերի կնքման մասին, միացյալ մեդիա հարթակի ստեղծման մասին, Ադրբեջանի տարածքում հավելյալ ռազմաբազաներ ստեղծելու պայմանավորվածությունների մասին։ Այսինքն այս բոլորը մեկ ամսվա ընթացքում իրենք բերելու էին հասցնեին այն վիճակին, որը կատարվեց հիմա։ Իրենք առաջին թիրախ որպես փորձարկում Արցախն էին օգտագործելու։ Ոչ թե փորձարկեն, թե հայը կարող է, թե չի կարող, թե Արցախը կարող է, թե չի կարող, սա 90-ականների պատերազմը չէ։ Փորձարկել Ռուսաստանի Դաշնությունը կարող է կանխել այս առաջխաղացումը եւ ինչպես է գործում իմенно հայ-ռուսական հարաբերությունը, իմенно ռազմական հարաբերությունը, անվտանգային համակարգի փոխհարաբերությունը։ Իրենք սա են ուզում ստուգել, որովհետև այս կոմպոնենտը հարավային Կովկասում իրենց առաջխաղացման եւ ԱՄՆ-ի ու Թուրքիայի փոխադարձ շահերից բխող ծրագրերի իրականացման թիվ 1 խոչընդոտն է։ Իրանք դա են փորձարկում։ Իրանք վստահ են, որ Ադրբեջանը իրենց ջեբում է, հատուկ ռուս փորձագետների համար եմ ասում, ովքեր լսում են, իրանց ջեբում է։ Ադրբեջանը իրանց ջեբում է։ Ինքը սա անում է, նպատակներից մեկը, ոչ թե որող ես դառնամ, հա, ինքը ուզում է բանակցային կողմ դառնա, բայց որպես ինքը ավելի ընդլայնված ռազմական գործողությունների բեմ պատրաստի ողջ Անդրկովկասով։ Այսինքն Վրաստանին ներգրավելով իրենք Վրաստանում մորթելու են, սատկացնելու են, խեղդելու են ցանկացած, ոչ թե պրոռուսական, ցանկացած հակաթուրքական տարր։ Իրենք հիմա են այսպես փշի անում, Չավուշօղլուն սենց սիրուն խոսքեր է իբրև թե Վրաստանի ՆԱՏՕ-ի անդամակցության մասին ասում, բայց ինչպես որ Սիրիայի դեպքում իր հետ համագործակցած քրդեր կամ քրիստոնյաներ կամ այլ փոքրամասնություններ, ինքը սկզբունքայնորեն ռազմական գործողությունները ընդլայնելիս, առաջ խաղալիս, որևէ պայմանավորվածություն չի հարգում եւ նույն ԱՄՆ-ի փակ աչքերի եւ դաբրոյի շնորհիվ կարողանում է տարածքները մաքրել ցանկացած այն էթնիկ խմբերից, ովքեր իրեն կարող են մարտահրավեր նետել այդ ամբողջ ռազմական գործողությունների ավարտից հետո, այսինքն պատերազմը վերջացավ, ունդեղ քրիստոնյա վրացիներ կան, այնտեղ էթնիկ աջարացիներ, աբխազներ, օսեր կան եւ այլն, իրան պետք չեն դրանք, իրանք ի սկզբանե թուրքական այս ռազմավարության այս գեներալ Թանրիվերդի ռազմավարության, որտեղ դա իրականացում դիտարկվում են որպես ի սկզբանե իրանք թշնամիներ են, իրանք, ոնց ասեմ, ինքը մատերիալ է, որից պետքա դու ազատվես։ Ինչպես որ սիրիացի տղամարդկանց բերում է ու ասենց գցում է մսաղած։ Նույն Արցախում, հա, մերոնք սա այտենց խփում են, այնտեղ էլ է տարածքն է ազատում։ Ինքը Սիրիայում է տարածքն է ազատում, որտեղ լիբում ինքը մտնելու է հրաշությունները անի։ Իրան պետք է այս տարածքը առանց այդ էթնիկ խմբերի։ Այսինքն ինքը որ ուզում է բանակցային կողմ դառնա, մենք դրան դեմ ենք այս կոմենկում, ոնց ասեմ, միայն ժոստկի զինադադարը հենց հիմա ԵԱԿ համանախագահողների շրջանակում կարա կանխի այս առաջ խաղացումը։ Եթե դա չեղավ, ինքը ասում է, ես գնում եմ պոլմի վաբանկ, բոլոր ճակատներով, որտեղ ինքը ունի ՆԱՏՕ-ի աջակցությունը։ Այսինքն ՆԱՏՕ-ն ասում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի այդ օրենսդրական ակտի լեզվով, եթե դու օգտագործելու ես S-400-ը, դա դեմ է քո ուրեմն F-35 օդանավների ծրագրում մասնակցելուն, ինքը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ունի առանձին ռազմական համաձայնագիր F-35 ինքնաթիռների, որոնց նաև որոշ մասեր արտադրում է Թուրքիայում, այսինքն եթե դա փակվեց Թուրքիայում, Թուրքիան չի կարողանալու նաև իր ռազմական արդյունաբերության որոշակի կարիքները հոգա, ինչը ասենք մեր համար շատ լավ բան կլիներ, բայց փաստորեն համաձայնությունը ՆԱՏՕ-ի հետ այն է, որ ինքը կարող է դա ուղղել Ռուսաստանի Դաշնության դեմ Եվ այդպիսով որևէ առիթ չտա, որ ամերիկացիները իրան F-35 ծրագրից հանեն եւ կամ իր դեմ ուրիշ սանկցիաներ կիրառեն։ Այսինքն ասածս, որ սփյուռքահայերը հələ թող փորձեն սանկցիա պահանջեն Էրդողանի դեմ, ես պատահաբար չի ասում։ Չի գործելու, որովհետեւ ԱՄՆ-ի բուն նպատակը
դա Ռուսաստանը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը միևնույն ժամանակ թիրախավորելն է։ Միևնույն ժամանակ այս երկու պետություններին իրենց միջև կորիդորը պետքա կտրեն, ու մենք ենք այդ միջանցքը։ Ու այստեղ արդեն, որ ես տեսնում եմ, դուք ասում եք, վայ, Ղարաբաղում այս ինչը վերցրին, այս ինչը տվին, այս կոմենկոմ, թուրքը տենց չի նայում։ Ինքը տեսնում է ռեգիոն, որտեղ ինքը լիրավ տնորենա, քարտեզի բախտի ու ճակատագրի։ Այդ քարտեզի դիզայնը ինքը այդ ձև է տեսնում։ Ու ինչքան էլ Մակրոն ինչ-որ հայտարարություն արեց, կամ Մերկել ինչ-որ հայտարարություն արեց, վերջնահաշվարկն այնպիսին է, որ Եվրոմիությունն էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ այս ամբողջ պատմության մեջ մասնակցում են իրենց գերնպատակին հասնելու համար, իրանց էներգետիկ աղբյուրների, միջոցների դիվերսիֆիկացիան իրականացնելու համար, այնպես, որ Ռուսաստանի Դաշնությունից որևէ կախվածություն չունենան։ Սա է նպատակը։ Ու այնտեղ չի դիտարկվում, դու էթնիկ փոքրամասնություն ես, դու մեկ դար առաջ ունեցել ես ցեղասպանություն, դու չի դիտարկվում, դա չի հաշվարկվում։ Սա սառը հաշվարկով արևմտյան ծրագրավորմամբ իրականացվող հիբրիդային մեծ պատերազմ է։ Այսինքն ստացվում է կենտրոնական Ասիա, պատահական չի, որ սկսում է Ղրղզստանից, այնտեղ բզբզում են Չինաստանին։ Ինքը գալիս հասնում է հենց իմն Արցախի հարավը, Արցախի հարավի խփելը ոչ միայն մեզ թուլացնելու եւ այլն, իրանք Արցախի հարավին խփում են, որպեսզի Իրանի հյուսիս-արևելքը թուլացնեն, Թեհրանի վերահսկողությունը կամ Թեհրանի կողմից Իրանի հյուսիս-արևելքի կառավարման լծակների թուլացումը։ Դա այն տարածաշրջանն է, որտեղ նախաձեռնվում են էթնիկ ազերիների կողմից, նույնիսկ էթնիկ քրդերի կողմից ամերիկյան պասերով ահաբեկչական արարքներ, հրահրվում են տարատեսակ ցույցեր եւ դիվերսիաներ ընդդեմ Թեհրանի։ Դա նշանակում է նաեւ, որ այդ հատվածը մեր Արցախի հարավի թուլացման դեպքում անմիջապես նախաձեռնելու է իրենց ճակերտավոր մայր Ադրբեջանի հետ միացում, այսինքն Թուրքիայի հետ միացում։ Ու այստեղ Իրանի համար շատ դժվար է լինելու արդեն friends խաղալ Իրանի հետ, այսինքն այստեղ իմ համար աբսուրդ է Իրանի պահվածքը, ես Ռուսաստանի աբսուրդության մասին եմ խոսում, Իրանն իր աբսուրդության փայաբաժինը ունի։ Այսինքն դու կարող ես բերել զորքերը դնել սահմանին, հա, քո հյուսիս-արևելքի, դու կարաս սպառնաս հավասարապես համ Ադրբեջանի, համ Հայաստանի ղեկավարությանը, ասելով, որ եթե մի հատ էլ ձեր փոխադարձ հարվածներից ինչ-որ մի կտոր, ինչ-որ մի բան ընկավ իմ տարածք, ես սկսելու եմ միջամտել։ Ես ուզում եմ հասկանալ, մեկի դեմ, Ռուսաստանի Դաշնության դեմ, Ռուսաստան ջան, քո դեմ էսի հանում է S400-ը, ու ինքը հանում է այս զորավարժությունները ասելով Սև ծովի եւ բան, այսինքն էդ էլ է հարամում։ Կենտրոնական Ասիան հարամում է, Արցախը հարամում է, Սիրիան հարամեց, Լիբիան հարամեց, չէ՞։ Սաղին հարամել է, սաղ էս գծով, ինչ դու իր հետ համաձայնվել ես, ինքը սաղ չոտկի հարամել է, ու այնտեղ որտեղ դու մտածել ես, որ ինքը վсё փողը պրծավ, չգիտեմ ինչ, արևմուտքը եկել է, փողը դրել է։ Բան, որը ինքը ունի ու դու այդքան չունես, դու ունես, բայց դու այդքան չունես։ Չինաստանը ունի, բայց Ամերիկանն այնց արեց, որ Չինաստանը չկարողանա ոչ միտեղ փող դնի։ Ու ստեղից հարավից արդեն իսկ բավականին շատ լարված վիճակում գտնվող Իրան ջան, քո դեմ հանում է ոչ միայն ազերի սադրիչներ, ադրբեջանցիների մասին է խոսքը, այլ նաև բերում է այդ սիրիացի ահաբեկիչներին ում օգտագործել է քո դեմ Սիրիայում եւ օգտագործում է մինչեւ հիմա Իրաքում, քանի դեռ նույնիսկ այդ Իրաքի հյուսիսում յանամ թե քո հետ համագործակցում է քուրդ խփելու համար, որտեվ դու քրդերից այդպես խնդրեմ ունես, որտեվ քրդերը համագործակցում են ամերիկացիների հետ։ Հիմա դուք երկուսով ձեր դեմ էսախ վեշմեշոկը առե պահելա, այդ ձեր այսպես կոչված ճակերտավոր ընկեր-չընկերը։ Այդ ձեր Թուրքիան, որը յանեմ թե Աստանա, Սոչի համաձայնություններով իբր թե հայ ես եւ կամ ՆԱՏՕ-ում, բայց ես ՆԱՏՕ-ում չեմ ուզում լնեմ, իրանք իմ դեմ Գյուլենի հեղաշրջում էին կազմակերպում, չգիտեմ ինչ, դուք հասկանում եք, որ Ամերիկան ձեր սաղ ջանքը այս տարիների վերածել է իր ռազմավարական մեծ դիվիդենդի։
Այսինքն այն գյուլենիզմը, որ ինքը օգտագործեց, հա, ինքը խփեց դրանով Էրդողանին, բայց դուք փրկեցիք Էրդողանին ու ասիք, որ վсё, он ոնց ասեմ, он ваше кармане, ձեր ջեբը գցած է, չէ՞ իբր թե Էրդողանը։ Հիմա այս ձեր պահվածքով, հանդուրժողականությամբ, փշի-փշիով եւ այլն, ինքը կարողանում է սա վերածել, ոնց որ այդ գյուլենիզմը նենց երևում, որ ինադու է ես այդ բանը ձեզ գցել, խայծ եմ գցել, որ ձեզ թվա յանամ Թուրքիան նատոյից դուս է գալի, որ հետո կույսկին ու մայց էլի վան պակասած, որ վсё ախպեր, այդքանը դուս չի գալի նատոյից։ Ընդհակառակը ինքը ասում է ես Կովկասում նատոյի շահերն եմ առաջ խաղացնում։ Ու դուք չունեք plan B։ Ես որտեվ նայում եմ ձեր փորձագիտական վերլուծությունները, you don't have a plan B։ Ու դուք երկուսով, okay, զենքով օգնում եք, մի քիչ այտենց տակից Էսյանեյան, ձեր դիվանագիտական լեզուն մեր հանդեպ, ձեզ դուր է գալի։ Խոսքի լավ, worst case scenario, ասենք մեզ սաղից վсё, մտավ Հայաստան ջնջեց Էսյանեյան, Թուրքիան նատոյի ծրագրով իր պանթուրանիզմին հասնում է, որովհետև ԱՄՆ-ին Իսրայելին շատ ձեռնտու է, որ Իրանը բզիկ կլինի, 100%-ով։ Ու այդ ձեր Ադնան Թանրիվերնին գեներալը թուրքական ինքն է ձեզ ասել, որ այդ 25 միլիոն մուսուլմանները, որոնք ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, իրանք սպասում են հայրենի Թուրքիայի հետ միացմանը։ Այսինքն այն ծավալի վտանգները ռազմավարական, որ այս պետությունն է ձեզ ներկայացնում, ձեր այսպես կոչված դաշնակից Ադրբեջանը, ձեր Ղազախստանը, ձեր Թուրքիան, համեմատելու չի այն հսկայական ճիշտ ծառայության հետ, դիվանագիտական ռազմական առումներով, դիվիդենտները, որը Հայաստանն է ձեզ տրամադրում։ Որտեվ սենց, ոնց ասեմ, թթվածնի միջանցք դուք ոչ միտեղ չունեք։ Ու դաժե եթե մենք այլևս այնտեղ չլինենք, այդ տարածաշրջանում իրանք իրանց առաջ խաղացմամբ, որը դուք այս ձևի թույլ եք տալիս, իրանք միևնույնը շուռ են գալու ձեր դեմ։ Ու ես լսում եմ ռուս փորձագետներ, ռազմական բան, դուք ասում եք մենք կռվել ենք իրանց հետ 16 պատերազմներ, մենք միշտ իրանց հաղթել ենք, եթե դու 16 անգամ նույն պատերազմը կռվել ես, այդ նշանակում է դու չես հաղթել։ Պատերազմը դու հաղթում ես, եթե դու նորից այդ նույն պատերազմը չես կռվում։ Այսինքն դուք նեմեցներին խոսքի տվիք սատկացրիք Էսյանեյան, իրանք էլ ոբշում Հիտլեր բան թազուց բանակ չեն կազմում, չեն գալի։ Իրանք Թուրքիայում են թազա բանակ կազմում, գալի քո վրա։ Այն վախտել է 16 պատերազմների, в принципе, այդ ձեր սիրած այդ անգլիացիքի ուժում արևմուտքի բանակն է։ Ասկյար են անասում են, գալիս են ձեզ խփելու։ Ես դրածա քանակի վրա այսպես, գազի վրա այսպես դրած, այդ քանակով գալիս են վրեկնել։ 25 միլիոն ստե ունեմ, այսքան միլիոն ստե ունեմ, այս ինչ տեղը որ միացնեմ, այսքան միլիոն բանակ ընդեից է միանալու, Թուրքմենստանը այսքան կտա, այն ինչը այնքան կտա, հա? Այդ կապիկը, որ ձեզ թվում է, որ մենակ իոնիկա է նվագում, ու պրոստը սենց պրիցելների վրա է խփում, դուք այդպես խնդալու ռոլիկներ եք սարքում, բան։ Թուրքի տակ պարկած է։ Ու սաղդ գիտեք, որ թուրքի տակ պարկած են։ Հիմա այս պահին Երբ որ ես եմ մենակ, քո թթվածնի այս շարավիղը, դու ինչ ես ուզում այդ թթվածնի շարավիղը փոքրանը, ասենք, իր դիամետրը, այս թթվածնի փողի դիամետրը ինչ ես ուզում փոքրանը։ Դու ինչ ես ուզում, որ ես զիջում անեմ։ Դու ուզում ես համ ինձ պատժես, այս անասունի պատճառով, օքեյ, համ էլ են մի եզին։ Բայց իմ անասունը ինչքան է անասունը լինի, այդ աստիճան անասուն չի լինի, որտեվ այս մեր երկուսի մեջից թուրքի տակ պարկած է այն մի անասունն է։ Մենք չոտքի օքեյ ենք, որտեվ մեր ազգը դեբիլ չի։ Այս անասունը դեբիլ է ու պրիչոմ Ամերիկայի ինստալացիան է, նամր դեբիլություն է դուս եկե։ Բայց մենք այս անասունին որ հանում ես, լիքը մոզգեր ունենք, մենք լիքը ղեկավարներ ունենք։ Ջահել, ահել, լյուբոյ տարիքի, լյուբոյ մասնագիտության, էկոնոմիստ եք ուզում, էկոնոմիստ կա, ռազմի գործիչ եք ուզում, ռազմի գործիչ կա, դիվանագետ եք ուզում, կա, քաղաքագետ եք ուզում, ամեն ինչ կա։ Ռազմի ճամփա անցած, չգիտեմ, մեծ բաներ իրականացում, ամեն ինչ ունենք։ Դուք Ալիևի փոխարինիչ չունեք, այդ մի բատարեյկան է, պրիչոմ նստած բատարեյկա է։ Դուք սաղ Ադրբեջանի տարածքում, Ռուսաստանով, Իրանով մարդ չունեք,
որտե դուք կարայք յանը մետ անասունին պատժեք, մի հատ էլ իր աշկը խոթելու համար, մի հատ ավելի գյոզալ յանը ադրբեջանցի բերեք ընդ դնեք։ Ու պրիչոմ եղել է այդ մի Ալիև հերը, որ ձեր KGB-ի շկոլայից է դուս եկել։ Դուք ես մի եզի համար ասում եք մգիմո, այսինքն դու այդ տազիկի ականջիտ իշքան քաշես, նույն ոչխարն է հելում, նույն բարրանն է, նույն քրրիշուն աննասուն անտերն է։ Ինքը չի փոխվում։ Մեր մոտ այդ տեսակ ռեսուրսի պակաս աբսոլյուտն չկա։ Ընդ այդ ռեսուրսի պակասը նավթի շատությունից չի, խավիարի շատությունից չի, вообще մեզ այդ ռեսուրսը չի հետաքրքրում։ Ինքը արհեստական կոմբինացիա է ինչ որ։ Ու դուք երկուսը դե գիտեք, Իրանը, Ռուսաստանն է։ Ես ես ասում եմ, որ ինչքան փորձագետներ կան ռուսներ, որ հայերեն հասկանալով ինձ լսում են։ Երեխեք ջան, մեռնեմ ես ձեր ջանին։ Դուք հերիքա հային չափեք նույն արշինով, ոնց որ տազիկին ու վրացիկին։ Մենք նույնը չենք։ Մենք աբսոլյուտն նույնը չենք։ Որ մի դիշովկեն։ Լավ, այդ մի գրեք, ինքդ ես PR անում, մի բան արեք, Լիլ ջան, մի ուղարկի ցավը տանը, PR-ում հիմարի մեկն է, թողեք դրան անցանք վրով, անկապ, в общем, անցած լինի, մենք ինչի պետք է նույն արշինով չափվենք, ոնց որ այս տազիկը, ինչի ես պետք է այդ զիջումը անեմ, ու վերջի վերջո, այդ թավշա դեբիլությունը, որ եղավ մեր երկրում, ու դուք գիտեիք ում վրա է արևմուտքը ստավկա դրել, դուք ինչի թողեցիք, որ այդ լինի, դուք ինչի եք միրատվորեցների հեքիաթը դրել ու գրծնում ձեր փորձագիտական համայնքում, որ տիպը միրատվորեցները ընդե կանգնեն, այս կողմերից որևէ մեկը չգիտեմ ինչ հելնի անի, չջոգի, դուք խոսում եք քրդերի ու թուրքերի մասին, Այդ հայը երբ է խախտել։ Մենակ երբ որ այս կոկոլ անասունին թողել եք, դաբրոն տվել եք, որ գա, որտեվ տեսել եք, որ կա այդ ձևը, որ այս եզին դնեք, այս եզը ոչ մի ձև, որ փառասեր անտեր մեռնում ենք, չի ջոգում, որ ինքը ոչ մի բանից չի հասկանում, ինքը ձգձգի, ամեն օր որ ինքը ձգձգում է, ու իր կնիկը եզություններով է զբաղված, Ռուսաստանի պահանջները ավելանում է։ Ու այդ Ռուսաստանի շահերից բխում է։ Բայց այդ, ոնց ասեմ, այդ նշանակում է, որ դուք այդքան էլ լավ սայուզնիկ չեք, մեղմ ասած, որտև ես ուզում եմ հասկանամ, դուք Էրդողանի դեմ, ասենք իմ մոտ գալիս ես, ասում ես, ես քեզ վсё, ես քեզ միրատվորեցը դնում եմ, ես քեզնից SS շրջանները վերցնում եմ, վсё, պրծավ, ես չեմ ուզում այնպես բաներ ես ասում ինձ, ես ուզում եմ լսեմ ձեզ, դուք Էրդողանին ինչ եք ասում, Դուք Էրդողանին ինչ եք կարում ասեք, դուք հլը մտածում եք, որ դուք Էրդողանի հետ համաձայնվելու եք, ինչ որ չգիտեմ ինչ, ու դուք Վագներ եք մեյդան գցում Հայաստանում, բան, երբ որ ես իմ բոլոր դիվանագիտական հարաբերություններում ներկայացնում եմ այն տեսլականը, որ Ռուսաստանը եւ Թուրքիան նույնը չեն, երբ որ երեք Մարիա Զախարովան խոսում հայտարարություն անում, ասում է մի նույնականացրեք Ռուսաստանին եւ Թուրքիային հատկապես Արցախյան հակամարտության շրջանակներում։ Այսինքն դուք բանակցող կողմ եք ԵԱԿ համանախագահողների շրջանակում եւ դուք նաեւ մեր հետ դարավոր բարեկամություն ես կոմենկոմ, մենք նույնը չենք ոնց որ Թուրքիան զորբայություն անում, а мы такие хорошие, великие и всё такое։ Դե ոնց ես хорошие, великие պես պահեք։ Այսինքն Ես հասկանում եմ, որ չի կարա ռուսական վարչակազմը Զանգի Նիկոլին ասի, այս ձևի դու հելնում ես գնում ես, այս ինչը գալիս է, տենց բան չկա, ոչ մեկ չի կարա այդ ձևով միջամտի։ Ոչ մեկ չի կարա միջամտի։ Այդ կախված է Նիկոլը ինչքան է իր հայրենիքը սիրում, որ պրոստը սիրուն exit strategy կազմի, իր կնիկը տենց լիքը պարապ ժամանակ ունի, օրինակ հիմա մի հատ եզանասուն ստատուս է գրել, այդ եզանասուն ստատուսը գրելու փոխարեն ինքը նստի հրաժարականի քարտեզ մշակի այնպես,
որ առանց իր մարդու սրտով, այսպես մարտի մեկ կազմակերպելու, մարդկանց իրար դեմ բախումների հանելու, շո ֆեյքեր քշելու, առանց այդպես եզությունների, գա օրինակ պետական պաշտպանության կոմիտե իշխանության, որը բանակցում է զինադադարի համաձայնագիրը, որը սկսում է կառավարել երկիրը, հաշվի առնելով այս ամբողջ իրադարձությունների զարգացումը, որը տեղի է ունենալու ողջ տարածաշրջանում։ Այսինքն Թուրքիան պատրաստվում է կոնկրետ մտնի Վրաստան։ Ու Վրաստանը չի ասելու։ Թուրքիան պատրաստվում է կոնկրետ մտնի Ուկրաինա, ուկրաինացին չի ասելու։ Որտեվ դաբրոն նատոից ստացված է, ու այս է տարբերությունը այն մնացած դեպքերի հետ, երբ որ պրոստը Էրդողանը ինչ որ բան էր սպառնում, Ղրիմի թաթարներին իր հովանավորությունը ընդորում, շարունակվել է ամբողջ ընթացքում, որ դուք իբրև թե Սիրիայում միասին հաշտության դաշինք էի կնքում եւ համատեղ ռազմական ոստիկանության վերահսկողական միսիաներ եք իրականացնում եւ այլն, դուք թողել եք, որ ձեր քթի տակ ինքը իգիլականների ամբողջ բջիջներ ստեղծի, իրանք կան Ղրիմում, իրանք կան Վրաստանի տարածքում, իրանք կան Ադրբեջանում, իրանք կան Ղազախստանում, Թուրքմենստանում, Ուզբեկստանում, Ղրղզստանում, նման բան մենակ չկա Հայաստանում ու Արցախում։ Ու ոչ ոք Հայաստանում ու Արցախում ձեր դեմ չի բերում որևէ մեկ այլ երկրի ինչ որ մի զենք, զորք ու չգիտեմ ինչ չի դնում։ Հայաստանը միակ երկիրն է, որը ձեզ ոչ մի ձևով, ոչ մի վտանգ չի ներկայացնում, ինքը ձեր արտերյանն է։ Ինքը ձեր երկուսի մեջից են, որ իրար պետք է արհեստական շնչառություն անեք, այս սաղ բազարի ժամանակ, որ ձեզ տալու են, երկուսիդ է, այս միակ ալիքն է, որը ձեր թոք ջիգարի աշխատելու համար համապատասխան քանակի թթվածին է ապահովելու։ Հիմա դու ինչ ես ուզում, այս քո տասով, այս քո րիա նովստիով, այս քո պատահական ծառի ծնգած մի հատ խիար հայվան բլոգերով, ինչ ես շուխուր գցում, որ յանում վсё առանց միրատվորեցների չի կարալնի, վсё առանց հող տալու չի կարալնի, այս ինչի ախպեր։ Այս աննասունությանը, որ դու մասնակցեցիր, որ տիպը Ամերիկայի հետ համաձայնեցված էր, դու որևէ լավ խոսակցություն, որ ԱՄՆ-ի հետ ունեցել ես, օրինակ երեք մի հատ այդպես խոսակցություն ունեցել ես, ինքը քեզ ոչ մի լավ բան չի բերել, որովհետև այդ նույն ժամանակ, որ դու այդպես պուպուշ-թութուշ խոսակցություն էի կանում Ամերիկայի հետ, նույն Ստոլտենբերգը հայտարարում է, որ Ռուսաստանի Դաշնությունը մնում է մնայուն իրենց ալյանսի հիմնական թշնամի թիրախը, դուք համարվում եք թշնամի պետություն, դա չի փոխվում։ Դուք կարայք նատոյին վնաս տայք, եթե վերացնեք թուրքական բանակի ողջ պոտենցիալը։ Դա կատարեք թե Սիրիայում չեմ ասում, Թուրքիայի տարածքում անեք։ Անեք դա Լիբիայում, անեք դա Սիրիայում, ոչ թե դաշինքներ կնքեք, համաձայնագրեր, ես տեսել եմ ձեր գծած քարտեզները, ծիծաղից կմեռնեք, իրանց քարտեզները, որ իրանք համաձայնվում են Թուրքիայի հետ, մենակ տենակ այս ծուրտիկ մուրտիկությունը։ Մի երկու գեղ, երկու քաղաք էս կոմենկոմ, հա, թուրքերը ընդեղ արդեն հասցրել են իգիլականներից տուն, տեղ, ընտանիքներ, շենքերը կառուցել դրել են էսյան, այդ սաղ իրանցն է, այդ երկու երեք քաղաքը, դրա սաղ 4 կողմը բանն է, իբր Սիրիան է Ռուսաստանի հետ օժանդակությամբ, Իրանի հետ օժանդակությամբ, ու այդ պուջուրի քաղաք գյուղը Լիբիայում, չգիտեմ մստեղ, Սոմալի, Եմեն, բան, տենց որ դրած է, մանրից այդ ահաբեկչական խմբերին ընդեղից կառավարելով փորձարկելով, ինքը մեծացնում է, ինքը սանտիմետր ամեն օր մեծացնում է, ու դա պետք է կասեցնել, ասենք ինչ չեք կասեցնում, այսինքն դու իր այդ համաձայնագիրը կնքում, ինքը չի հարգում, դու ինչ ես շարունակում դա իրականացնել, դու իմ հետ կնքած համաձայնագրերով երբևէ չես ստանում որևէ այսպես վատ aftertaste, հա, չկա տենց բան։ Իրա հետ դու ստանում ես։ Այդ լավը, որ դու ինձ ասում ես, որ պետքա խաղապահը դնես, ես ինչ անես, Նիկոլին ճռռցնես, գրռցնես, վրան մի հատ թուղթ բերես, զաստավիտ անես էսյանեյան։ Էրդողանի զաստավիտի պրոյեկտը որն է, փուլայինը, Էրդողանի համար նախատեսված ամերիկացիքի հետ համաձայնեցված փուլայինը որտեղ է, կա տենց բան։
ոնց եք պատրաստվում Սև ծովում, Կովկասում, Կենտրոնական Ասիայում եւ Մերձավոր Արևելքում, Բալկաններում եք արա սկսի մի քիչ բզբզակ, ոնց եք պատրաստվում այդ սաղ գծով ինչ որ բան անել, եթե դու Իրանն էլ կորցնես։ Այսինքն նշանակում է իմ հետ Ռուսաստանի Դաշնությունը պետք է ավելի ընդարձակված ձևով բանակցի, դա կատարի որպես եղբայրական պետություն, պատժելուց պատժի Նիկոլին ու իր անկապ կնգան ու իրանց սորոսական թայֆին, ու ոչ թե հայ ազգին, ու չօգտագործի Նիկոլին որպես պատրվակ ամբողջ ազգին պատժելու համար, որտեղ այնց չի, որ դու առիթ չուներ այս վերջին 2 տարիների ընթացքում Իրան Սաակաշվիլի աներ, մենք է նստենք նայենք ոնց է գալստուկը ուտում ու գիտեր կոնկրետ ես շատ մեծ հաճույքով էի նայելու այդ ռոլիկը։ Այսինքն մեր սաղ զանգվածը, որ մենք շատն ենք, մենք ենք majority-ն մեր երկրի, մենք մեծ հաճույքով այդ օրը շատ ուրախ գնալու ենք քնենք։ Ես սա եմ ուզում տեսնել, այդ կոնստրուկտիվիզմ, որ ասում եք, որ ռազմական համագործակցություն էս կոմենկում, մեր բանակից լավ, ոչ մի բանակ էս սաղ տարածաշրջանում, չի կարա կռվի այն կռիվը, որ դուք եք կռվում, չի կարա կռվի այս կարևոր հատվածում ոնց որ մենք ենք կռվում, ոչ մեկ չի կարա, բերի այն հաղթանակը, ոնց որ մենք ենք բերում։ Ու իմенно այդ եք ուզում փորձարկեք ինձ թվում է, այսինքն մենք հիմա ընդունակ ենք իրականացնելու ամբողջապես եւս մի քանի օրեր Ադրբեջանին դիմակայելու մեր աստվածատուր առաքելությունը, առանց ոչ մի վախի։ Մենք ոչ Թուրքին մեջ կշուրտվող ենք, ոնց որ ասել է նախագահ Քոչարյանը, մենք ոչ էլ Ղարաբաղը Ադրբեջանի տարածքում թողող ազգ ենք, ոնց որ ասել է նախագահ Սերժ Սարգսյանը, Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ու մեր սաղ ազգը իր սաղ սփյուռքով ապրելու է, շնչելու է առաջիկա մի քանի օրերին Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում կոնցեպտով։ Եթե ձեզ պետք է տեսնել, մենք ոնց ենք դիմակայում ձեր թույլտվությամբ տեղի ունեցած այս սաղ զառազային, ձեր ու ամերիկացիքի համատեղ։ Մենք դրան կգնանք։ Բայց դու մեզ այս չուչելը պրեմիեր-մինիստրը մի վախացրու։ Դու մի արի իմ այգում, իմ արտում, չուչել մի դիր, ու այդ չուչելով ինձ մի վախացրու։ Որտեղ ես ագրավ չեմ, ես ուրիշի մարգերը չեմ մտել։ Это наши земли, это наша земля, это наша родина։ Ու արևմտյան Հայաստանն է հետը, ու դուք ինձ այդ պարտքեք։ Ու ես քեզ պետք եմ, ոնց որ ուրիշ ոչ մեկ, քեզ ոչ տազիկն է պետք, քեզ ոչ թուրքն է պետք, քեզ ոչ ղազախն է պետք, հա, այսքան փող, յանը փողի հետևից ընկար 20 տարի, հետո խերը տեսել ես այդ փողի։ Չէ, այդ փողը ասենք Մոսկվայում այտենց բանկրուտիտներ, բաներ անեք, զենքեր, մենքեր, օքեյ, քայլում է։ Ես խոսում եմ հերահար ձևով աշխատող փողի մասին։ Այսինքն այն, ինչը ունի Ամերիկան Մերձավոր Արևելքում ու ծոցի երկրներում ու դուք չունեք։ Այսինքն մտնում է զորքով, զենքով, բշտում է, բան է անում, այս թուրքական կայֆերը արևմուտքից է սովորել Թուրքիան այս աղվոր անում է, ինքը այդ անում է Իրաքում, այս ինչ տեղում, սաուդիտների դեմ, այն ինչի դեմ, այս ինչի դեմ, բայց վերջում ինչ է անում։ Լիք փող է դնում։ Այնքան փող, որ շեյխերը իրանց լավը զգան։ Հայը երբեք այդքան փողը տենց պատալուկ չի դնի։ Ինքը դնում է այդ փողը։ Ինքը էլի է դնում այդ փողը։ Ինքը ստեղծում է այն ինֆրաստրուկտուրան, որ համ էլիտան լավ ապրի, համ էլ ազգը լավ ապրի, ու ունենա միջին խավ, արաբական ֆորմատի։ Իմ դեպքում ինքը չի անում, որովհետև ինքը չերես Թուրքիա է իմ հետ աշխատում։ Այդ էլ իմ մի մեծ խնդիրն է, ու ամերիկահայ համայնքի հետ իմ խնդրեմը հետ է։ Ձեզ թվում է Ամերիկան իմ հետ է խոսում, չէ, Ամերիկան մտնում է մի հատ թուրքական բաղնիկ ցայվում է, հետո տես լկտի տգլոր գալի մտնում է իմ երկիր իմ հետ բանակցելու, ու այնքան է դոզան շատ թուրքական կայֆի, որ թրքերեն է հետս խոսում։ Ամերիկացին իմ հետ խոսում է թրիքի լեզվով։
Որտեւ է թրիքությունը, Արևմտյան Հայաստան պրիզնատ չգալը, ցեղասպանություն պրիզնատ չգալը, մեզ ոչ մի անվտանգային երաշխիք չտալը, մեզ ինչ որ նախապայմաններով մեր հետ խոսալը, տիպը բանը, нам не хватает демократии, մի քիչ է դեմոկրատիա աճած, մի քիչ է սաղդ գեյ դարեք, մի քիչ է ձեր եկեղեցին սատկացրեք, մի քիչ ձեր ընտանեկան արժեքներից հեռու մնացեք, որ ձեզ մարդ համարենք։ Ու ասենք ինքը տազիկ անասունի հետ 1000 միլիոն հատ օֆշորային հաշիվներ բացած փողը որ կռուցի տանում։ Կարևոր չի դեմոկրատա թե հանրապետական է։ Ես խնդրեմ ունեմ Ամերիկայի հետ առումով։ Ինքը մի թուրքերեն է խոսում։ Նույնիսկ դուր չի գալի։ Ռուսի հետ ռուսերեն է խոսում։ Բայց իր խոսած ռուսերենը թուրքերենից վախեցած ռուսերեն է։ Ու իրան թվում է, որ ինքը կարային վրա ատամ ֆռցնի։ Կյանք դու ատամը ցույց տուր Էրդողանի վրա, ես հետո կվախենամ քո ատամից։ Հայը իր հողը իր երկրի համար, մինչև վերջին մարդը կգնա կզոհվի։ Մենք մեր ամենավերջին գումարը սաղ սփյուռքով, մենք սաղ տալու ենք մեր հայրենիքին։ Միշտ ենք տվել ու այդ սաղ այդ գիտես, դաժե սովետի վաղտ ենք տվել։ Սովետի վաղտ որ ոչ մի ծիտ ու օձ այդ սովետի սահմանը չէր անցնում, սփյուռքի հանգանակություն սփյուռքի այդ սաղ աշխատել է։ Ու դուք այդ սփյուռքից ռազմավարիչներ եք ունեցել, հիշում եք, այն որ ձեր կյանքը փրկել են որպես պետություն, որպես այդպիսին։ Ու հիմա էլ է նույնը։ Հիմա քեզ մերձավոր արևելքում մենակ հայը կարա փրկի։ Մերձավոր արևելքի հայը քեզ կարա, այ այն բանի մեջից որ ընկել ես, դու կարաս դուրս գաս։ Եվրեյը քեզ այդ կայֆերից չի կարա տրամադրի, որտեվ սաղի հետ նազումուննա դու սաղորի իր բազարների ռաշոտների մեջ է։ Դու մի մտածի, որ եվրեյը մտավ Էմիրատներ, դու Էմիրատներից ուրիշ հարաբերություն ես ունենալու։ Էմիրատներում հայեր կան, որ քեզ կարան տան այդ ուրիշ հարաբերությունների սվաբոդան։ Իրենք դաժե Սաուդական Արաբիայում կարան քեզ դրանից տան։ Իրանում այդ հարաբերությունից քեզ տվողը հայ է եղել։ Ու կա մինչև հիմա, ատենց հայեր ընդ է։ Այդ սաղ մենք ենք։ Դու ինձ մի ասա, Թուրքիան մեծ է, այսքան բան դրա համար, ես տուրիզմ, իրանք բանկ ես կոմենկոմ, փուֆ արի, բանկ դարավ 0, տուալետ գնաս թուրքական բանկը։ Բայց արևմուտքի փողը գալիս է քո դեմ, հա? Кто платит, тот и танцует։ Արևմուտքը վճարել է, давайте ես 400 դնում ենք, ֆրստում ենք Ռուսաստանի վրա, փողը զակազը տենց է եկել։ Հա? Ռեստորան բաց երկնքի տակ։ Շաբաշը տալիս ես, ախպեր, սրա համար մի հատ տուշ։ Ամերիկացի շաբաշը տալիս է, ասում էլ մի հատ էս Կատյուշան, հələ մի հատ էս Կատյուշայի վրա ֆռցրու մի հատ, ու վсё գնաց Կատյուշան։ Ես ուզում եմ ձեր հերահար նպատակները հասկանամ։ Քո կարճ, այսպես, կարճ ժամանակային ծրագիրը Նիկոլին դաստալը, Նիկոլին ունիժայց անելը, արեք, արա, կայֆ։ Դու իմ ազգին ունիժայց խես անում կյանք։ Ազգը տնդ է կանգնած է, ու ազգը նույնը չի այն ինչ որ դու ունես Տազիկստանում։ Մենք նույնը չենք, մենք հավասար չենք։ Ես չեմ ասում իմ ազգը իր ազգից լավ, ես ասում ես ազգ եմ, իսկ ինքը вообще в принципе ազգ չի։ Անդեկա թալիշ, անդեկա ավարներ, անդեկա լեզգիններ։ Դուք ու պարսիկները այդ ազգերից ստեղծեք այն անվտանգության ցանցը, որը թույլ չի տա որևէ թուրքի ձեր միջև այս թթվածնի օդը կտրել։ Այդ է միջոցը, եթե դու այդ կարաս անես, դու պետք է անես, հետո իմ հետ տենց խոսաս, էլի տիպը քեզ հիմա բանեսա թուղթը կտա միրատվորեց բան, պետք չի մետ այս դվիժերիները։ Ես վերջին մարդն եմ, ում հետ դու սենց պետք է խոսաս։ Դու Էրդողանի վրա ցույց տուր ինչ ես անում, ու դու այս Ալիևի վրա ցույց տուր ինչ ես անում, որտեվ իրանց խփած, քո մեջքին խփած դանակները տեղ չեն թողել մեջքիդ վրա։ Այն ինչ որ դու ասում ես հայի քո մեջքին խփած դանակն է, հանձինս կոկոլի։ Քո դաբրոյով ա եղել կյանք։ Դուք իմացել եք, որ ինքը կա, ինքը այս ձևին է, իրան չի կարելի կպնել, որտեվ ձյադի դեմ ինչ որ տենց կայֆերի մեջ եք։ Միրատվորցի, որտեվ ամերիկացիքի հետ բարիշել եք։ Ամերիկացիքի գցած ցեցն է։ Անդել են ձեզ դավաճանել ամերիկացիք, որովհետև էդի ռասկրուտկա են անում, որպես Լավրովի պլան։ Դուք ես սաղ տեղեր հելում ասում եք, էդի Լավրովինը չի, էդի Բոլտոնն է մտածել 97 թվին, էդի Լավրովինը չի։ Բայց իրանք տենց են ռասկրուտկա են անում։ Հիմա ձեր բարիշելը ոնց է գործում, եթե ասենք այդ ում հետ որ բարիշել ես երեկը տենց կայ վիճակների մեջ եք, դոզի տակ եք, այսօր ինքը տենց ֆռցրել է այս 400-ները քո վրա։ Այդ ի՞նչ դոզա է։ Բա մենք այդ ամեն ինչը չոտքի հասկանում ենք։
Մենք շատ լավ, շատ կրթված հասարակություն ենք, ու մենք մեր գոյաբանական կարիքները ընկալող ու հասկացող հասարակություն ենք։ Ու մեր հետ պետք է խոսել այդ ձևով։ Հարգանքով է պետք խոսել։ Ոչ եմ պրիդուրկի հետ, եւ որ պրիդուրկն է խոսում, դուք գիտեք, որ խոսում են ամերիկացիք։ Պետք չի։ Եթե ձեզ պետք է այդ 3 օրը մենք կռվենք, տանզիկների նանը լացացնենք, այդ 100% ապահովված է։ Բայց նաև մենք չենք մոռանա, որ այդ ձեր սենց էլի, ձեր մասնակցությամբ։ Նենց որ։ Իսկ Թավիշին խորհուրդ կտամ չոգևորվել իմաս ասածներից, որովհետև դուք եք, որ բերել հասցրել եք այս վիճակին։ Ու ձեզ ոչ մի պրծում ու ազատում չկա, դու կարաս օրական խուճուճ, օրական կարաս 10 միլիոն հատ ստատուս գրես։ Բայց այն, որ դուք չարեցիք մի քանի օր առաջ ու պետք է անեք հանուն հայրենիքի, այդ պատմությունը չի մոռանալու։ Այսքանը, մերսի, կներեք, որ այսքան երկար, բայց այդ պետք էր, ես ձեզ շատ եմ սիրում եւ մաղթում եմ շատ լավ, շատ բարի գիշեր, հաջողություն։